Բարև ձեզ, շնորհակալություն, որ այս շաբաթ առավոտյան միացել եք մեր քննարկմանը։ Այսօր քննարկելու ենք ներառական կրթության քաղաքականությանը և իրականացմանը վերաբերող խնդիրներ։ Նախքան ունենալու ենք խոսնակներ, նաև ներկայացուցիչներ ազգային ժողովից և կրթության գիտության մշակույթի սպորտի նախարարության ներկայացուցիչ։ Նախքան խոսնակների ելույթներին անցնելը, ես սիրով ուզում եմ խոսքը փոխանցել պարադիգմա կրթական հիմնադրամի համահիմնադիր Տիկին Հասնիկ-Յուրեղյանին և փոխանցելով նաև շնորհակալություն հայտնել այս մեկ շաբաթյա տոնի, կրթական տոնի և այդ EdCamp 2020 թվականի շրջանակում նման քրպանելային քննարկում նախաձեռնելու համար շատ կարևոր թեմայով։ Համեցեք Տիկին Յուրեղյան։ Շատ շնորհակալություն Լիլիթ ջան։ Խոսքս կարճ կասեմ ու կտամ բոլորիդ, որ քննարկումը սկսեք։ Հարգելի մասնակիցներ, այսօր, ինչպես գիտեք, EdCamp Հայաստանի վերջին օրն է և այն նվիրել ենք երկու շատ կարևոր ոլորտային քննարկումների, որոնցից առաջինը Հայաստանում ներառական կրթության փորձին է ուղված։ Հայաստանի Հանրապետությունը համընդհանուր ներառական կրթությունը հռչակում է որպես յուրաքանչյուր երեխայի կրթության իրավունքի ապահովման երաշխիք։ Ներառական կրթության քաղաքականությունը նպատակաուղված է յուրաքանչյուր երեխայի կրթության մատչելիության, հավասար մասնակցության, հնարավորության և որակի ապահովմանը։ Այս քննարկումը նախաձեռնելիս կարևորել էինք ներգրավել թե անմիջական շահառուներին, ովքեր դիմել էին համաժողովի ոլորտային սեսիաները վարելու համար, թե օրենսդիր քաղաքականություն մշակողների, իդեմս ՀԱԺ, ԿԳՄՍ, ԵՍ մշտական հանձնաժողովի մեր գործընկերներին, ինչպես նաև գործադիր քաղաքականություն մշակողներին, իդեմս ՀՀ, ԿԳՄՍ-ն մեր գործընկերներին։ Ուրախ ենք, որ որոշել եք համաժողովի վերջին օրը ևս ձեր մասնակցություն ունենալ, միասին հասկանալու այն փորձը, որը մինչև հիմա ունենք ներառական կրթության ոլորտում և այն խնդիրները, որոնք լուծման կարիք ունեն։ Տեղյակ եմ, որ շատ ուսուցիչներ և նաև ծնողներ տարբեր հարցեր և մտահոգություններ ունեն, սա շատ լավ առիթ է այդ հարցերը և մտահոգությունները դուրս բերելու, քննարկելու և հարցերը համապատասխան մասնագետներին և ոլորտի շահառուներին ուղղելու համար։ Ուրախ ենք նաև, որ այսուհետ Հայաստանի Հանրապետությունում կա ստեղծված ներառող կրթություն ազգային ասոցիացիա։ Հույս ունենք, որ այդ ասոցիացիայի մեր գործընկերները ևս իրենց դիտարկումները կներկայացնեն քննարկմանը։ Ուզում եմ նաև շեշտել, որ այս քննարկմանը խոսնակ հանդիսացող անմիջական շահառուներն այն մարդիկ են, որոնք նույն թեմայով սեսիաների առաջարկ էին ներկայացրել EdCamp Հայաստան համաժողովին մասնակցելու համար։ Ուստի մենք նրանց ներառել ենք, ներգրավել ենք տվյալ ոլորտային քննարկմանը որպես մասնակիցներ։ Թերևս այսքանը, բոլորից շատ շնորհակալություն եմ հայտնում նորից մասնակցելու համար և արդյունավետ քննարկում եմ մաղթում։ Լիլիթ ջան, խնդրեմ։ Շնորհակալություն։ Կարճ երկու խոսքով ներառական կրթությունից, ինչպես գիտեք, ներառական կրթությունը պաշտոնապես արդեն օրենքով սահմանված 2014 թվականից դարձավ քաղաքականություն և սկսած 2015 թվականից Հայաստանի մարզերը հաջորդաբար անցում են կատարում համընդհանուր ներառական հանրակրթության, ինչը նշանակում է, որ բոլոր հանրակրթական ուսումնական մարզերում աստիճանաբար դառնում են ներառական, իրենց դռներն են բացում բոլոր երեխաների համար, անկախ նրանց որևէ տեսակի առանձնահատկություններից կամ կրթության առանձնահատուկ պայմանների կարիքից։ Շատ կարևոր բարեփոխում էր, որը սկիզբ առա 14 թվականին հանրակրթության մասին օրենքում կատարված փոփոխություններով։ Իհարկե, դեռևս շատ խնդիրներ կան, որոնք տեխնիկական են և բովանդակային են, որոնք ընդհանրապես պետք է կարգավորվեն և իրենց լուծումները գտնեն, թե օրենսդրական մակարդակում, թե տաքսիկայի մակարդակում,
հուսով եմ, որ այսօր մեր խոսնակները իրենց փորձով կիսվելիս նաև անդրադարձ կկատարեն այն հարցերին, թե այդ պրակտիկայից ելնելով նաև ինչպես են իրենք տեսնում եղած վերհանված ֆունկցիաների լուծումները։ Այս տարի ևս 2 մարս պետք է անցում կատարի համընդհանուր ներառականության հարաբերության մեջ և շատ կարևոր է, որպեսզի սեպտեմբերին ընդառաջ միասին քննարկենք և հասկանանք ինչպես կարելի է այդ գործընթաց և այդ պրոցեսը դարձնել ավելի սահուն, որպեսզի երեխաները ավելի սահուն կերպով ներառվեն հանրապետության մեջ։ Եվ որպես առաջին խոսնակ, ես ուզում եմ խոսքը փոխանցել Կենսոֆիա Հովսեփյանին, ազգային ժողովի պատգամավոր և ազգային ժողովի կրթության, գիտության, մշակույթի, սպորտի երիտասարդության հարցերի մշտական հանձնաժողովի անդամ, ով ուսամ իր փորձով և նաև որպես ազգային ժողովի պատգամավոր մեզ հետ կկիսվի, թե ինչպիսի առաջիկայում փոփոխություններ են սպասվում կամ ինչպես է տեսնում Տիկին Հովսեփյանը առկա իրավիճակի լուծումները, առկա խնդիրների հաղթահարումը։ Համեցեք Տիկին Հովսեփյանը։ Շնորհակալություն, նախ ողջունում եմ բոլոր մասնակիցներին, ովքեր այս կարևորագույն թեմային հետաքրքրություն են ցուցաբերել և ցանկանում են ավելին իմանան և ներառական կրթությունը, կրթության փիլիսոփայությունը որպես այդպիսին իրականություն դարձնեն, որովհետև սա ամենակարևորն է։ Երկրորդը, ուզում եմ շնորհակալություն հայտնեմ այս ծրագրի իրականացնողներին, կազմակերպիչներին, ովքեր փորձեցին առավելագույն ջանքերը ներդնել, որպեսզի այն ուսուցիչները, ովքեր հետաքրքրություն ունեն, կարողանան քաղել մի շարք մեթոդական մոտեցումներ և նույն ժամանակ վերաբերմունքային փոփոխություն դեպի կրթական համակարգը և դեպի ներառական կրթությունը։ Եվ կուզեմ խոսել, իրականում ինձ համար շատ բարդ է, որովհետև իմ ներսում միշտ խոսում է որպես մասնագետ, ով տարիներով, այսպես ասած, ներառական կրթության մեջ է եղել, և հիմա պետք է փորձեմ խոսել, թե օրենսդիր դաշտից, և թե միևնույն ժամանակ ներառական կրթության որպես պրակտիկ տարիներով պրակտիկ մասնագետ, ով տեսել է այն դժվարությունները և հաղթահարել է նաև այն դժվարությունները, որոնք որ եղել են մեր ճանապարհին։ Եթե խոսեմ որպես մասնագետ, ապա կասեմ, որ ներառական կրթությունը իրականում բավականին լուրջ հաղթահարումներ է ունեցել մեր երկրում և այն դժվարությունները, որոնք որ մենք ունեինք 2000 թվականից սկսած, այսօր այլևս դրանք պատմություն են դարձել և մենք ունենք լավագույն փորձ, որը որ կարող ենք փոխանցել նոր ներառական կրթության մեջ ներգրաված դպրոցներին, մասնագետներին և միևնույն ժամանակ թե ծնողներին, թե հասարակությանը։ Եվ այս կարևոր փորձը նաև դարձավ պատճառ, որ այսօր դպրոցից դուրս մնացած երեխաների թիվը կտրուկ նվազել է, և կարելի է ասել, որ մարզեր կան, որ չեն գրանցվում առհասարակ դպրոցից դուրս մնացող երեխաներ, և դա այն մտածողության և փիլիսոփայության տարածման, այսպես ասած, շնորհիվ է, որը տարիներով եղել է, իսկ 2000-ական թվականներին մինչև 2010 թվականը կարելի է ասել, անգամ Երևան քաղաքում շատ երեխաների դպրոց չէին բերում զուտների համար, որ այդ երեխան կարող էր այլ ընկալում ունենալ, տարբերվել հասարակության մեջ, միգուցե ծաղրեին, միգուցե այս մտահոգություններն ու մտավախություններն ունեին բոլոր ծնողները, բայց այսօր արդեն դրանք անցյալում են և այսօր արդեն ծնողները գիտակցված օր շուտ են փորձում երեխաներին տանեն դպրոց, հասկանալով, որ եթե երեխան ունի լրացուցիչ աջակցության կարիք, ապա այդ աջակցությունը կարող է ստանալ միայն հաղորդակցման և կրթական ոլորտում, և երկրորդը հաղթահարել այն կարիքները, որոնք որ ունի, և դա կարող է անել կրկին կրթական ոլորտում և հաղորդակցության ու սոցիալիզացիայի մեջ։ Իհարկե մենք ունենք շատ խնդիրներ, և ես կհամարեմ, որ այսօրվա համար խնդիրները համարում եմ շատ ավելի մեծ, քան օրինակ 5 տարի առաջվա համար։ Ինչու, որովհետև
Երբ մենք վերաբերմունքային փոփոխություններ ենք ունեցել եւ արդեն արժեվորում ենք ցանկացած երեխայի իր կարիքով եւ առանձնահատկությամբ հանդերձ, այսօր մենք պետք է առավելագույն ջանք թափենք, որ այն փոքրիկ խնդիրները վերանան։ Եթե ժամանակին մենք էական կարևորություն չենք տալիս ֆիզիկական հարմարեցումներին, որովհետև շատ ավելի կարևոր էր, որ ուսուցիչը գիտակցի այս երեխայի լինելիությունը, կարևորությունը եւ հավասարությունը, ապա մենք այսօր գրեթե հաղթահարել ենք այս խնդիրը, ես չեմ կարող ասել, որ 80%-ով հաղթահարել ենք, բայց 60% անգամ սա հաղթահարում եմ համարում, ինչու, որովհետև մոնոէթնիկ երկրում, որտեղ բավականին շատ են կարծրատիպերը եւ ունենք բավականին լուրջ առաջընթաց այս տարիների ընթացքում, սա լուրջ հաղթահարում է։ Եվ վստահ եմ, որ տարեց տարի յուրաքանչյուր մարդ, երբ մտնում է, այս տարի արդեն կոտայք եւ դեղարկ ունի, մի քանի տարի հետո մենք կունենանք ևս 10-20% հաղթահարում։ Ինչ վերաբերում է ֆիզիկական հարմարեցումներին, սրանք լուրջ խնդիրներ են։ Խնդիրներ են, որոնք գալիս են դեռ, այսպես ասած, տարիներից եկած եւ այսօր մեր հենց փիլիսոփայության եւ գործունեության արդյունքում նաեւ գնում ենք նրան, որ այս տեխնիկական խնդիրները վերացնենք, որպեսզի ներառական կրթությունը առավել արդյունավետ դարձնենք։ Ինչպես գիտեք, կրթության եւ գիտության նախարարությունը այս տարի պետք է վերանորոգի շուրջ 49 դպրոցներ, եւ վերջերս ունեցել եմ նախարարի հետ քննարկում, այդ 49 դպրոցների մեծ մասը, 80%-ը հենց հարմարեցումներին է ուղված, այսինքն դպրոց այնքան էլ չունի կարիք վերանորոգման կամ հիմնանորոգման, այլ ունի կարիք հարմարեցման, եւ պետությունը այլևս հենվելով երեխայի առաջնահերթ կարիքին հարմարեցումների է տանում, որպեսզի այդ երեխան, եթե կրթական միջավայրում սոցիալիզացված է, ապա սոցիալիզացվի նաեւ ֆիզիկական առումով եւ չունենա դժվարություն այն դժվարությունները, որոնք ունենք նախկինում, օրինակ սայլակով երեխային հասցնելու իր դասարան, կամ պետքարանից օգտվելու ժամանակ երեխան ունենար դժվարություններ, հոգեբանական ճնշումներ, եւ այսօր այլևս նաեւ այս հարցերին է ուշադրություն դարձվում։ Օրենսդրական առումով կան մի շարք բացեր, չեմ թաքցնի այդ բացերը եւ կասեմ, որ շատ հապճեպ ժամանակին 2014 թվականին, երբ վերաձևակերպեց ներառական կրթությունը եւ համընդհանուր ներառականությունը դեկտեմբերի 1-ին 2014 թվականի ընդունվեց որպես այլևս հիմնական կրթական քաղաքականություն, այդ ժամանակահատվածում բաց է թողնվել մի կարեւոր բան՝ երեխայի կարիքին հենված դպրոցական միջավայրի ստեղծումը։ Ինչ է սա նշանակում։ Այո, իր մեջ ներառված է եղել նաև ֆիզիկական հարմարեցումները, բայց ներառված չի եղել այն հանգամանքը, ինչը կար նախկինում, որ դպրոցները պետք է ունենան բազմամասնագիտական թիմ։ Քավլիցի ամենևին չեմ նսեմացնում այս մոտեցումը այն առումով, որ այո, շատ դպրոցներ արհեստական կերպով էին այս բազմամասնագիտական թիմերը ձևավորում եւ պահում, բայց այսօր ցույց է տվել փորձը, որ դպրոցներում, երբ բացարձակ չկան բազմամասնագիտական թիմի կարևորագույն, այսպես հենասյուն համարվող մասնագետները, այս դպրոցները ունենում են բավականին դժվարություններ։ Ինչն է այդ դժվարությունը։ Մենք գիտենք, որ գնում ենք այն նաև քաղաքականությանը, որ յուրաքանչյուր երեխա պետք է իր ընտանիքում ապրի եւ իր կրթական միջավայրում իր կրթության իրավունքն իրացնի, եւ այս պատճառով հիմնական գիշերօթիկ դպրոցները փակվում են եւ հատուկ դպրոցներն են փակվում եւ վերաձևավորվում են որպես աջակցող կենտրոնների, եւ այս երեխաները վերադառնում են իրենց ընտանիքներ, որտեղ ընտանիքը պետք է հոգա երեխայի խնամքը, երեխայի կրթությունը եւ մի շարք այլ հարցեր։ Այստեղ խնդիրը այն է, որ այն երեխաները, որոնք երկար տարիներով եղել են հատուկ դպրոցում, սովոր են եղել այդ միջավայրին, եւ հիմա իրենք գալիս են մեկ այլ միջավայր, միանգամից մենք բերում ենք իրենց, այո, հրախուսելով, որ պետք է դու լինես բոլորի հետ հավասար, պետք է կրթվես եւ ստանաս այն բոլոր իրավունքները, որոնք ունեն ցանկացած երեխա, բայց միևնույն ժամանակ այդ ադապտացիոն ընթացքին երեխայի հետ մնում է ուսուցիչը, ով գրեթե քիչ բան գիտի ներառական կրթության մասին, այդ ճանապարհը ուսուցչի հետ է հարթում, եւ չկա որևէ մի մասնագետ, ով պետք է այդ երեխայի ադապտացիան եւ սահուն անցում է իրականացնի։ Թվում է, թե հիմա, եթե գործընկերներս այստեղ են, իրենց կթվա, թե սա
Այնքան էլ այդպես չի, իրականում այդպես է, եւ անցած տարի եթե հենց Թարմ օրինակով վերցնենք, Երևան քաղաքը, Շիրակի մարզը եւ Արագածոտնի մարզը անցան ներառական կրթություն. Միակ վերապատրաստումը, որը տեղի ունեցավ, դա Հույսի կամուրջ կազմակերպության եւ World Vision, եթե ճիշտ եմ հիշում, կազմակերպության համատեղ Սեփյան, ներողություն եմ խնդրում, պիտի խնդրեմ փորձեք ամփոփել, որովհետեւ ձեր 7 րոպեն արդեն լրացավ։ Լավ, փորձեմ շատ արագ այս միտքը ավարտեմ եւ խոսքը փոխանցեմ մյուս խոսնակներին։ Երեք մարզերում տեղ ունեցավ, սակայն վերապատրաստումները հասցրեցին անել միայն Երևան քաղաքի մի քանի դպրոցներում եւ Շիրակի մարզում։ Եվ երբ հատուկ դպրոցները ու գիշերօթիկ դպրոցները փակվեցին, այս երեխաների չաչատերը, եթե այդ պահին այսպես մեր պահանջներով դպրոց էին գնում, դպրոցը փորձում էր ինչ-որ բան անել, օր-օրի մեծացավ այս տնային ուսուցման մեջ ընդգրկված երեխաների թիվը, ինչը մեր համընդհանուր ներառականության փիլիսոփայության մեջ գոյություն չունի։ Եվ հենց մեր ջանքերը պետք է լինի այնտեղ, որ մասնագետի ներկայությամբ այդ երեխաների ադապտացիան լինի եւ երեխան եւ ծնողը չփուսափի ուղղակիորեն վերադառնալ տուն եւ տանը փակվել։ Ես այլևս շատ չեմ երկարացնի, շնորհակալություն բոլորիդ, եւ եթե այս թեմայով կամ առհասարակ լինեն հարցեր, մեծ սիրով կպատասխանեմ։ Շնորհակալություն։ Շատ շնորհակալություն Տիկին Հովսեփյան, ես ներողություն եմ խնդրում, որ պիտի ստիպած եմ լինելու ընդհատել, գիտեք ժամանակը սահմանափակ է եւ այս քննարկմանը հաջորդիվ եւս այլ քննարկում կա եւ մենք ստիպած ենք լինելու ավարտել եւ լավ կլինի, որպեսզի հարց պատասխանի նույնպես ժամանակնա, որտեղ արդեն ինձ բավականին շատ հարցեր ենք ստացել։ Ուզում եմ հիշեցնել բոլոր խոսնակներին, որ դուք ունենալու եք 7 րոպե ժամանակ, ուզում եմ ձեր խոսքը կարոցել 7 րոպեի ընթացքում։ Մեզ միացել է ազգային ժողովի պատգամավոր կրթության, գիտության, սպորտի, մշակույթի, երիտասարդության հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի տեղակալ պարոն Հովանես Հովանեսյանը։ Ես ողջունի խոսքի համար հիմա ձայնը կփոխանցեմ պարոն Հովանեսյանին եւ այնուհետեւ կշարունակեն խոսնակների ելույթները լսել։ Համեցեք պարոն Հովանեսյան։ Շնորհակալություն Տիկին Նազարյան, ներողություն եմ խնդրում մի փոքր ուշ միանալու համար, եւ եւս մեկ անգամ ուզում եմ շնորհակալություն հայտնել այս հարթակում ինձ խոս տրամադրելու համար, արդեն երկրորդ անգամ հետևում եմ հարթակում ընթացող քննարկումներին եւ կարծում եմ բավականին օգտակար է եւ ուսուցչական համայնքի համար եւ որոշում կայացնողների համար, բոլորի համար բավականին օգտակար են այս քննարկումները եւ հուսով եմ, որ այս քննարկումների արդյունքում դուրս կբերվեն այն հիմնական գաղափարները, որոնք հետագայում կյանքի կկոչվեն, այլ քննարկումը չի մնա զուտ որպես քննարկում։ Ինչ վերաբերում է ներառական կրթությանը, ես ինձ ներառական կրթության մասնագետ այդպես չեմ համարում, որովհետև ներառված եմ եղել ներառական կրթության հետ կապված որոշակի հետազոտություններում մասնակիորեն, բայց այցելություն տարբեր համայնքներ, շրջաններ ներառական կրթության հետ կապված նախկինում եղել է եւ առնչվել ենք ներառական կրթության հետ կապված խնդիրներին։ Մի բան հստակ է եւ աներկբա, որ ներառական կրթությունը այլ ընտրանք չունի Հայաստանում։ Մենք գիտենք, որ տարբեր ձևերով, թե ուսուցիչների կողմից, թե ծնողների կողմից եղել են դժգոհություններ ներառական երեխաներին, կրթության հատուկ կարիք ունեցող երեխաներին, երբ որ ներառում են այսպես ընդհանուր դասարաններում, լինում են դժգոհություններ, որ նրանք ազդում են իրենց երեխայի վրա եւ այլն եւ այլն, բայց կարծում եմ դա ժամանակի ընթացքում լուծելի խնդիր է եւ ամբողջ աշխարհը գնացել է այդ ճանապարհով եւ մենք նույնպես պետք է գնանք այդ ճանապարհով։ Իհարկե այդ ճանապարհի վրա մենք ունենք բազմաթիվ դժվարություններ, այդ դժվարությունները կապված են նրա հետ, որ մարդիկ շատ հաճախ չեն ուզում իրենց, այսպես ասենք, կոմֆորտ զոնայից կամ իրենց արդեն իսկ արկա պայմաններից դուրս դնել իրենց եւ մի փոքր ավել չարչարվել եւ փորձել ստեղծել նոր պայմաններ։ Սրանով պայմանավորված բազմաթիվ խնդիրներ կան, բայց քայլ առ քայլ հաղթարելով այդ բոլոր խնդիրները մենք շարժվում ենք առաջ եւ կարծում եմ ներառական կրթությունը այն կարևոր ռեֆորմերից է, որ տեղի ունեցել Հայաստանում եւ այստեղ նախկին եւ ներկա չկա, քանի որ սկսվել է դա շատ վաղուց եւ մինչեւ 2025 թիվը, եթե չեմ սխալվում, ամբողջական ներառման քաղաքականություն է որդեգրվել։ Ես հիշում եմ, որ մենք առնչվել ենք տարբեր խնդիրների, հատկապես երբ որ դեռևս հստակ չէր այսպես սահմանները, այդ երաստիճան, ուրեմն
ուրեմն գնահատման համակարգը եւ այլն եւ այլն մեկ դպրոցում օրինակ մենք հանդիպեցինք որ 400 ներառական երեխա էին գրանցել որովհետեւ գաղտնիք չի որ ներառական երեխաների համար պետությունից ստացվող գումարները 3 կամ 4 Շատ կարևոր հարցեր բարձրաձայնեց պարոն Վանիսյանը ես հուսով եմ որ նա կարողանա վերականգնել կապը եւ մեզ միանալ որպեսզի հարցը պատասխանի քննարկման ընթացքում նաեւ այդ հարցերին շարունակի անդրադարձ կատարել ես նախքան խոսքը փոխանցեմ մեր մյուս խոսնակին ուզում եմ հորդորել բոլոր խոսնակներին հատկապես Տիկին Սվաճյան որովհետեւ հասկանալով որ դուք եք ներկայացնում կրթության գիտության մշակույթի սպորտի նախարարությունը հարցերի մեծ մասը ձեզ ուղված լինելու պիտի խնդրեմ բոլոր խոսնակներին հետևել Q&A խոտանի համար եւ քանի որ նմանատիպ երևույթներ էին առկա, այսինքն հուզակամային կատեգորիա եւ այլն, դրանք փոխվեցին ժամանակի ընթացքում եւ ավելի ներառական կրթությունը ավելի թիրախային սկսեց աշխատել։ Իհարկե խնդիրներ կան հատուկ դպրոցների վերակազմավորման հետ կապված, մեթոդական աջակցության հետ կապված եւ մնացած խնդիրների հետ կապված, բայց կարծում եմ, որ ժամանակի ընթացքում այդ բոլոր խնդիրները լուծելի են եւ վաղ թե ուշ մենք կունենանք այսպես ամբողջական ներառական համակարգ։ Իհարկե այստեղ մեծ խնդիրներ կան մասնագետների ներգրավման հետ կապված, հատուկ մանկավարժ, հոգեբան եւ այլն, տարբեր մասնագետներ իրենք աշխատում են մի շարք դպրոցներում, որի պատճառով այսպես չեն հասցնում բոլորի հետ առնչվել եւ այստեղ էլ անելիքներ կան նոր մասնագետների պատրաստման եւ նրանց շահագրգռման եւ համակարգում ներառման հետ կապված, այսինքն խնդիրներ կան բնականաբար, բայց կան խնդիրներ, բայց դա չի նշանակում, որ խնդիրները լուծելի չեն, այլ ժամանակի ընթացքում ճիշտ քաղաքականության որդեգրման եւ ճիշտ որոշումների կայացման շնորհիվ հնարավոր են այդ խնդիրներին լուծում տալ։ Այնպես որ ես կարծում եմ, որ սա բավականին կարևոր հարց է Հայաստանի համար, սա կարևոր է նաեւ արժեքային համակարգի ձևավորման համար։ Նոր սերնդի մոտ արժեքային համակարգի փոփոխման եւ ձևավորման համար ներառական կրթությունը էական նշանակություն ունի, որովհետեւ երբ որ դու օգնում ես դիմակողքինիդ, երբ որ հատուկ կարիք ունեցող երեխա կա եւ այլ երեխաները օգնում են իրենց ընկերոջը, սրտացավ են, այսպես հոգատար են իրենց ընկերոջ նկատմամբ, սա արդեն լրիվ փոխում է իրավիճակը, սա փոխում է երեխաների մտածողությունը, սա փոխում է ապագայի նկատմամբ նրանց դիրքորոշումը եւ ես կարծում եմ մեր ամենակարևոր ձեռքբերումը ներառական կրթության հետ կապված հենց կայանում է արժեքային համակարգի փոփոխության մեջ եւ այս տեսանկյունից ես կարծում եմ որ մենք ճիշտ ճանապարհին ենք եւ այսօր բոլոր մասնակիցներին ես մաղթում եմ արդյունավետ քննարկում, խնդիրների վերհանում եւ լուծումների առաջարկում։ Շնորհակալություն թերևս այսքանը։ Շնորհակալություն պարոն Հովանեսյան։ Եվ ես այժմ ուզում եմ խոսքը փոխանցել մեր հաջորդ խոսնակին, Սյուզաննա Պետրոսյանին։ Տիկին Պետրոսյանը ներկայացնելու է Ստեփան Ավանի TV3 դպրոցում իրականացված ներառական կրթության բարելավման ուղղված փորձարարական ծրագիրը եւ մեր հետ կտիսվի, թե ինչ բացահայտումներ են արվել այդ փորձարարական ծրագրի ընթացքում, ինչ խնդիրներ են վերհանվել եւ ինչպես են կարողացել նոր մեթոդներով, փորձարարական մեթոդներով լուծել այդ խնդիրները։ Համեցեք Տիկին Պետրոսյան։ Սիրով ողջունում եմ բոլորին, շնորհակալ եմ հիմնադրամի նման անալի հարթակ ստեղծելու համար։ Ներառական կրթությունը շատ կարևոր է նաև ինձ համար, որովհետև երկար տարիներ աշխատելով աուտիզմ ունեցող երեխաների հետ, նաև ներկայացնում եմ աուտիզմ ազգային հիմնադրամը, բավականին սերտ առնչվել եմ այն խնդիրների եւ դժվարությունների հետ, որոնց բախվում են կրթության առանձնատուկ պայմանների կարիք ունեցող երեխաները եւ նրանց ընտանիքները։ Միանշանակ մենք ունենք խնդիրներ այստեղ, թեև օրենքը նախատեսում է առանձնահատուկ պայմաններ, հարմարեցված միջավայր եւ հարմարեցված ուսումնականներ, սակայն ոչ բոլոր դպրոցները կարող են ինքնուրույն այդ պայմանները ստեղծել եւ մատչելի կրթություն տրամադրել դասարանում սովորող
դպրոցում ծովորող բոլոր երեխաների համար։ Եվ ցավոք լինում են դեպքեր, երբ երեխան լինելով կրթության մեջ չի կարողանում իրացնել իր մաչելի եւ որակյալ կրթություն ստանալու իրավունքը։ Բայց մյուս կողմից պիտի ասեմ նաեւ, որ մեր կենտրոնում բազմաթիվ հաջողված դեպքեր ենք ունեցել, քանի որ աջակցում ենք տրամադրել երեխաներին, նաեւ որոշ դեպքերում դպրոցներին։ Եվ ինքս տեսել եմ այն բերկրանքը երեխաների աչքերի մեջ, ուրախությունը, երբ որ իրենք իրենց հասակակիցների շրջանում են, ընդունված են իրենց հասակակիցների կողմից, սիրված են, այդ խմբի մի մասն են կազմում, դերևս սա մարդու ամենակարևոր պահանջմունքն է, եւ այս առումով իսկապես ներառական կրթության քաղաքականության երկընտրանք չկա, միանշանակ սա է միակ ճիշտ ճանապարհը, մանավանդ արդեն 3-րդ տարին է, որ մենք շրջանավարտներ ենք ունենում, և ընդունվում են մեր սաները միջին մասնագիտական հաստատություններ։ Սա իսկապես հիանալի է, բայց սա իսկապես բնական մարդու իրավունք է, որը որ պիտի այդպես էլ հենց լինի։ Բայց միանշանակ կարիք կա դպրոցներին աջակցելու, քանի որ ոչ միշտ է ստացվում ինքնուրույն այս խնդիրները, դժվարությունները հաղթահարել։ Այսօր ուզում եմ ներկայացնել դպրոցի աջակցման իր կողմից կազմակերպած այդ միջոցառումները, որը իրականացնել եմ պրոֆեսոր Մայքլ Քեսլբերի հետ Ջորջ Վաշինգտոն համալսարանից, երկու ծրագիր եմ իրականացրել, մեկը Երևանի 63 դպրոցում, մյուսը Ստեփանավանի 3-րդ դպրոցում, որի նպատակն էր հենց աջակցել դպրոցին երկու ուղղությամբ։ Առաջինը՝ զինել ուսուցիչներին գործնական կարողություններով, հմտություններով, մեթոդաբանությամբ, քանի որ փորձը ցույց է տալիս, որ եթե ուսուցիչները իրազեկված են, տիրապետում են այդ ունեն կարողությունները, գիտելիքներ, նրանք ավելի վստահ են եւ ավելի պատրաստական են, միանշանակ սա փոփոխություն կարող է մտցնել համակարգում այդ իրազեկումը։ Մյուս կողմից նպատակն էր օգնել երեխաներին իրացնել իրենց կրթության իրավունքը։ Եվ Հայաստանում ԱՄՆ դեսպանատան աջակցությամբ հնարավոր եղավ կրթական հարմարեցված ռեսուրսներ ստեղծել երեխաների համար։ Մի քանի տեսակ ռեսուրսներ ենք մենք ստեղծել։ Առաջին դասարանում այբենարանը, մաթեմատիկայի դասագիրքը հարմարեցվել է երեխաների կարիքներին, և վերլուծությունները ցույց տվեցին, որ իսկապես սա հնարավորություն է տալիս երեխաներին ոչ միայն ֆիզիկապես ներկա լինել դասարանում եւ ուղղակի տեսնել, լսել, թե ինչ է կատարվում, այլ մասնակցություն ունենալ։ Եվ հետաքրքիրն այն է, որ առաջին ուսուցիչներն էին ուրախանում, որ կա միջոց, որով նրանք կարողանան ավելի լավ կազմակերպել երեխաների կրթությունը։ Շուտով այս ուսումնական ռեսուրսները կներկայացվեն նաեւ կրթության մշակույթի սպորտի նախարարությանը, եւ ես մեծ հույս ունեմ, որ այդ փորձը կարողանանք նաեւ տարածել այդ դպրոցներում, քանի շատ-շատ կարևոր է իհարկե գաղափարախոսությունը, բայց կարևոր է, որ դպրոցը զինված լինի բոլոր անհրաժեշտ այդ միջոցներով, որպեսզի կարողանա որակյալ եւ մաչելի կրթություն ապահովի բոլորի համար։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն Տիկին Պետրոսյան, ես կրկին ձեզ նույնպես պետք է հորդորեմ, ինչպես եւ բոլոր խոսնակներին, ընթացքում խնդրում եմ հետևեք հարց ու պատասխանի բաժնում դրված հարցերին։ Շատ հարցեր կան ցավոք սրտի, որոնք կոնկրետ հասցեագրված չեն, բայց այնուամենայնիվ ձեր փորձը ելնելով պետք է խնդրեմ հետևեք հարցերին, եւ եթե կարող եք, հա, ձեր փորձը եւ գիտելիքը թույլ է տալիս, կարող եք խնդրում եմ պատասխանել կամ ձեր տեսակետը գրեք այն հարցերին, որոնք որ հնչեցվում են մեր մասնակիցների, հնարավոր մասնակիցների կողմից։ Հաջորդին ես ուզում եմ ձայնը փոխանցել Տիկին Անահիտ Մարտիրոսյանին, ով ներկայացնում է Լուսի կանչ հասարակական կազմակերպությունը։ Նա մեզ հետ կխոսի կապու երեխաների կրթության իրավունքի իրացման մշտադիտարկման իրենց փորձով, որը կատարվել է Ազմագրի մարզում։ Համեցեք Տիկին Մարտիրոսյան, խնդրում եմ ժամանակի մասին չմոռանաք, ունեք 7 րոպե ժամանակ։ Բարև ձեզ, ողջունում եմ բոլորին, շնորհակալություն եմ հայտնում, որ այսօր այս հարցակում կարողանում եմ իմ խոսքը ներկայացնել, եւ նաեւ ուզում եմ իմ խոսքը ներկայացնել։ Անկեղծ ասած, մեր մշտադիտարկումը, որը պետք է անցկացնեինք, հա, այս COVID-ի հետ պայմանավորված որոշակի խնդիրներ առաջանալու դպրոցի պակվելու դպրոցի հետ պայմանավորված, մենք չկարողացանք այն իրականացնել։
Նարեկի հետ զրուցում ես հասկացա, որ կարող եմ ներկայացնել իմ փորձը եւ որոշակի դիտարկումներ, որոնք արդեն մենք նախապես ունեինք այդ ծրագրի հետ վերակապված, խոսել կոնկրետ դրա մասին։ Այսօր, քանի որ մենք խոսում ենք ներառական կրթության մասին եւ նրա կարեւորությունը մենք այսօր շեշտադրում եւ ուզում ենք, որ ներառական կրթությունը իր ամբողջ նպատակայնությամբ ծառայի երեխային, որ երեխան իսկապես կրթված դուրս գա դպրոցից, գոնե այն առումով, որ ինչ ունակությունների սահմանները, որոնք թույլ են տալիս ներառող կապքու երեխային, նա կարողանա ունենալ այդ գիտելիքների բազան։ Քանի որ շատ խնդիրներ են առաջանում մարզերում, առավել եւս ես մեր հետազոտությունների հետ կապված, ֆիզիկայի հետազոտությունների հետ կապված, մենք ինչի ընտրեցինք Արմավիրի մարզը, որտեղ ունեցանք խնդիրներ այդ մարզում, դպրոցներում հասկացանք, որ մասնագետների խիստ կարիք կա եւ պակաս կա, եւ այդ պակասը չի լրացվում անգամ դիմող մասնագետի կողմից, քանի որ տնօրեններից շատերը խուսափում են ներառական կրթության հետ կապված որոշակի խնդիրներից, եւ իրենց դպրոցներում անգամ չեն ներառում հատուկ մասնագետների կրճատվում է լոգոպեդի հաստիքը, հատուկ մանկավարժը բացակայում է, այնտեղ աշխատում է ընդամենը հոգեբան եւ սոց աշխատող, որոնք չեն տիրապետում մեթոդական ոչ մի գիտելիքների այն մակարդակով, ինչ մակարդակով տիրապետում է հատուկ մանկավարժը կամ լոգոպեդը։ Եվ այսպիսի խնդիրները պատճառ էին, որպեսզի մենք անդրադառնանք այս հարցին եւ նաեւ ուսուցիչների եւ տնօրենների վերաբերմունքը նմանատիպ երեխաներին, նաեւ ծնողներին էինք, որ ընդգրկելու այդ հարցումների մեջ, որպեսզի նրանցից պարզաբանենք, թե ինչպիսի են վերաբերմունք կա, ինչպես է վերաբերմունքը դրսևորված երեխաների նկատմամբ դպրոցում, եւ հասակակիցների կողմից, եւ ուսուցչի, եւ ընդհանրապես միջազգային հարաբերություններում։ Բայց քանի որ դրա վերջնական արդյունքները մենք կարող ենք հրապարակել արդեն ոչ թե այլ հիմա, այլ դեկտեմբեր ամսին, քանի որ ծրագիրը հետաձգվեց մինչև դեկտեմբեր, ես հիմա ցանկանում եմ խոսել մի ավելի կարևոր թեմայի մասին, քանի որ լինելով լոգոպեդ երկար տարիներ, 26 տարի աշխատելով Սուրբ Գրիգոր Լուսավորիչ Բժշկական Կենտրոնի խոսքի վերականգնողական ծառայության ղեկավար լինելով, բախվել եմ բազմաթիվ խնդիրների, որոնք հենց պայմանավորված են նաև ներառական կրթված, ներառական դպրոցում սովորող երեխայի խնդիրների հետ։ Ուրեմն իմ փորձը եւ ընդհանրապես գիտական եւ նաեւ իմ կոլեգաների հետ դիտարկումները մեզ ցույց են տալիս, որ շատ կարևոր է երեխայի կյանքում դա հենց 0-ից մինչև 6 տարեկան ժամանակահատվածը, որը նախապատրաստական շրջանն է երեխային դպրոց տանելու եւ մցնելու, ներառող երեխայի մասին է խոսքը։ Դրա համար այստեղ շատ է կարևորվում առողջապահական համակարգում լոգոպեդների եւ հատուկ մանկավարժների դերը։ Քանի որ առաջնային 0-ից, երբ որ երեխան արդեն նորացնային շրջանում, անգամ ծառնավորման շրջանից, երեխայի կյանքում շատ կարևոր է, որ ինչպես է երեխան ծնվում եւ ինչպիսի խնդիրներով է երեխան ծնվում։ Իսկ ով է առաջնային օղակում այդ գնահատումը կատարում։ Կատարում են այն մասնագետները, ովքեր աշխատում են առողջապահական համակարգում, եւ հիմնականում դրանք լոգոպեդներն են լինում, որոնք պետք է կարողանան ճիշտ թիմային աշխատանքի մեջ կարողանան ճիշտ ախտորոշել երեխայի խոսքային խնդիրները եւ ընդհանրապես երեխայի մտավոր ունակությունները եւ այլն, զգայական ֆոնները, շարժողական ոլորտը։ Եվ այդ բոլորը ծանրաբեռնված է լոգոպեդի ուսերին, որը ճիշտ ախտորոշման դեպքում երեխայի հետագա կյանքը ավելի նպատակային եւ ճիշտ է ուղղորդվում։ Դա այսօր իհարկե սա նույնպես հիմնախնդիր է, որտեղ շատ հիմա առողջապահական համակարգերում կրճատվում են նաեւ լոգոպեդների աշխատանքները, անգամ փակվում են որոշակի այդ մասնագիտությունները, որոնք թույլ չեն տալու, որպեսզի ճիշտ ախտորոշվեն այդ երեխաները, որ հետագայում այդ երեխաները մտնեն նախադպրոցական հաստատություն եւ հետո նաեւ դպրոց։ Իմ փորձից ելնելով ես կարող եմ ասել, որ ունեցել եմ դեպքեր, որ արդեն ներառված երեխան 10 տարեկան հասակում աուտիզմով երեխան, որը տիրապետում է, տարերին ճանաչում է, բայց քանի որ իրենից համապատասխան ձևով չեն կարողացել դուրս բերել այն գիտելիքների ունակությունների սահմանը, քանի որ ուսուցիչը չի տիրապետում այդ նուրբ մոտեցումներին, դա մարզային երեխաների մասին է հիմնականում, Երևանը ավելի լավ վիճակում է, քան մարզերում այդ երեխաները, հա։ Ես ունեցել եմ դեպք աշտարակից, մարտունոց, նմանատիպ շատ դեպքեր, երբ որ երեխան ունի այդ ունակությունը, բայց ուսուցիչը չի կարողացել բեր համել խնդիրը, դուրս բերել երեխային այն իրավիճակից, որ նա կարող է լինել տարաճանաչ, ուղղակի խոսքի բացակայությունը թույլ չի տվել, որ երեխան կարողանա արտահայտվել։ Եվ այսպեսի տարբեր Մարտիրոսյան, պետք է խնդրեմ, փորձեք ամփոփել, որտեղ ձեր ժամանակը մոտենում է ավարտին։
Խնդիրը նրանում է, ես ինչն եմ ուզում նշել այստեղ, որ անհրաժեշտ է երկ կողմանի համագործակցություն լինի եւ կրթության նախարարության եւ առողջապահության նախարարության միջեւ, որպեսզի այդ մասնագիտական կարեւորագույն օղակը, որը անդրադառնում է երեխայի 0 տարեկից մինչեւ 6 տարեկան դպրոցահասակ դառնալը, այդ էտապում բաց չթողնել ամենակարեւորագույն խնդիրը, լուծել երեխայի նախնական ախտորոշման խնդիրը, որից հետո երեխան կարողանա ճիշտ ուղղորդվել եւ մասնագետների կողմից եւ ճիշտ աշխատանքային մեթոդներ ընտրվեն այդ երեխաներին, որպեսզի իրենք կարողանան սովորել դպրոցում եւ կարողանան դառնալ կրթված երեխաներ, որտեղ այդ երեխաները, եթե բաց են թողնում այդ հատվածը, նրանք ունենում են անպայման խնդիրներ հետագայում դպրոցում։ Ասելիքս սա է, շնորհակալություն եւս։ Ես պատրաստ եմ համագործակցել մարդկանց հետ, ովքեր ցանկանան, որպեսզի իմ մասնագիտական եւ բոլոր այդ իմ գիտելիքները, որոնք նաեւ հետազոտությունները, որոնք արվել են իմ կողմից, ես կարող եմ դրանք բոլորը ներկայացնել եւ համագործակցության միջոցով գտնել նաեւ լուծումներ։ Շատ շնորհակալություն, Տիկին Մարտիրոսյան։ Հաջորդիվ ես ժամանակը խնայելու համար ուզում եմ անմիջապես խոսքը փոխանցել Հացիկ համայնքի դպրոցի տնօրեն Արմավիրի Մարզիկը, Հացիկ համայնքի դպրոցի տնօրեն Տաթև Մկրտչյանին, ին գոնե ճանաչած տնօրեններից, ամենագործունյա տնօրեններից մեկն է Տիկին Մկրտչյանը, որը շատ նվիրված իր դպրոցին, ամեն հնարավորը միշտ արել եւ անում է։ Տիկին Մկրտչյանը մեզ հետ կիսվի իր փորձից, իր դպրոցից, թե ինչպեսիների են բախվել ներառականությունը իրենց դպրոցում ներդնելու ճանապարհին։ Համեցեք Տիկին Մկրտչյանը։ Բարև ձեզ, հարգելի ընկերներ։ Շուրջ 15 տարի աշխատում եմ դպրոցում, նախ որպես ուսուցիչ, իսկ 2016 թվականից որպես տնօրեն։ 2016 թվականի սեպտեմբերից մեր դպրոցը դարձավ ներառական կրթություն իրականացնող դպրոց, և ներառական կրթությունը թե համայնքում, թե մանկավարժական կոլեկտիվում քննադատությամբ վերաբերվեցին։ Ուսուցիչները կարծում էին, որ իրենք կատարում են հավելյալ աշխատանք, իսկ ծնողները գտնում էին, որ մենք պարզապես պիտակավորում ենք իրենց երեխաներին։ Բազմամասնագիտական նոր ձևավորված թիմը չուներ պրակտիկ փորձ։ Որպես դպրոցի տնօրեն, ով պարտավոր էր ապահովել յուրաքանչյուր աշակերտի սոցիալական պաշտպանվածությունը, կրթության առանձնահատուկ պայմանների կարիք ունեցող երեխաների կրթություն ստանալու իրավունքը, ինձ վրա վերցրեցի մեր առաջ ծառացած բազմաթիվ խնդիրներից բխող մարտահրավերները և յուրաքանչյուր երեխային, յուրաքանչյուր խնդրին համարժեք ռազմավարական ծրագիր սկսեցինք մշակել։ 2016 թվականի սեպտեմբերից ունեին 33 գնահատված աշակերտ, որոնք տարբեր խնդիրներ ունեին՝ վարքային խանգարումներ, հուզակամային ոլորտի խանգարումներ, մտավոր հետամնացում, խոսքային խանգարումներ և այլն։ Բազմամասնագիտական թիմի առջև դրվեց խնդիր աշխատանքի հետ զուգահեռ ուսումնասիրել տեղական և արտասահմանյան առաջավոր երկրների փորձը, զարգացնել համագործակցային կարողությունը, մասնակցել վերապատրաստումների, սեմինարների և իհարկե իրենց փորձով կիսվել դպրոցի մանկավարժների, ծնողների, աշակերտների հետ։ Ինքս լինելով ժողովրդավարական կառավարման ոճի հետևորդ, ինչպես նաև բաց տարատեսակ համագործակցությունների համար, որոշեցի դպրոցը սոսկ կրթական ծրագրային պահանջ իրականացնող միջավայրից ընդլայնել և ստեղծել այնպիսի միջավայր, որտեղ յուրաքանչյուրը, թե ծնող, թե աշակերտ և թե մանկավարժ, ազատ կլինի իր գաղափարները իրականացնել և ինքնարտահայտվել։ Ինձ համար կարևոր էր յուրաքանչյուրի վստահությունը և աջակցությունը։ Կարևոր էր, որ աշակերտը առանց երկմտելու և կաշկանդվելու մոտենար ինձ կամ ցանկացած մանկավարժի և խոսեր իր խնդիրների, հույզերի, իրեն անհանգստացնող հարցերի մասին։ Ներառական կրթության առանձնահատկությունը կայանում է նրանում, որ կրթությունը պետք է հիմնվի բազմազանության վրա, հաշվի առնելով յուրաքանչյուր երեխայի առանձնահատկությունը և կարիքը։ Դպրոցը իր հերթին պետք է բացահայտի և չեզոք հասնի ուսումնական գործընթացում լիարժեք մասնակցությանը խոչընդոտող գործոնները բոլոր աշակերտների համար։ Ներառական կրթության իրագործման ուղղված բոլոր ջանքերը հենվել են իրավահավասարության գաղափարի վրա և մեր կարգախոսը հետևյալն էր. բոլոր երեխաները կարող են սովորել, պետք է ապահովել համապատասխան պայմաններ նրանց կրթության համար։ Առաջին քայլը, որ արեցինք, դպրոցում ստեղծագործական խմբակների ներդրումը եղավ, համագործակցելով օրինակ ժողովրդական արվեստի հանգույց կրթամշակութային հիմնադրամի հետ, դպրոցում հիմնեցին կարպետագործության խմբակ, որի առաջին աշակերտները եղանք մենք, մանկավարժներս։ Պետք է նշեմ, որ երեխաների և թե ծնողների ոգևորությունը շատ մեծ էր,
Շատերը զարմացած են, որ դպրոցի տնորենը եւ ուսուցիչները սենյակում նստած կարպետ գործել են սովորում։ Եվ շատ կար ժամանակ անց մեր կողքին հայտնվեցին թե աշակերտներ եւ թե ուսուցիչներ եւ դրական օրինակը տվեց ցանկալի արդյունքներ։ Կար ժամանակ անց խմբում ներգրավվեցին մեծ թվով աշակերտներ, ծնողներ։ Խմբակը գեղագիտական դաստիարակությունից եւ ստեղծագործական մոտիվացիա առաջացնելուց զատ ուներ ներքին կարևոր գործառույթ։ Կապու երեխաներին ինքնաբերաբար ընդգրկել խմբակ, որն ինքնաարտահայտման եւ ինքնադրսեւորման ձև կլիներ։ Հնարավորություն կտար ձերբերել ընկերներ, լինել անկարգկանդ եւ ամենակարևորը՝ ազատ լինել մանկավարժների հետ։ Խմբակի հաջողությունն այնքան ոգևորիչ էր, որ շատ կար ժամանակ դպրոցում ներդրվեցին ասեղնագործության, արտաթագործության խմբակներ, իսկ դպրոցի համար շրջադարձային է եղել համագործակցությունը Հայաստանի մանուկներ բարեգործական հիմնադրամի հետ։ Հիմնադրամի եւ դպրոցի համատեղ իրականացրած ծրագրերն իրենց բազմաբնույթ բովանդակությամբ զգալի փոխեցին թե ծնողի եւ թե աշակերտի վերաբերմունքը դպրոցի եւ ներառական կրթության վերաբերյալ։ Դպրոցում ակտիվորեն սկսեցին գործել բանավեճի ակում, մասնագիտական կողմնորոշումը, հույզերի ակում, բաֆլատուն, առողջ ապրելակերպ, անգամ սովորում էին կենցաղաբարություն կապու աշակերտներն ու ամբողջ դպրոցը առանց տարանջատելու երեխաներին, ատան հատուկ ստեղծված ատանակայանում անգամ երեխաները սովորում էին ատանները ճիշտ մաքրել, բերանի խորոչի հիգիենային հետևել։ Տեխնիկագործության խմբակը, որը դարձյալ հետագայում դարձավ թատերական խմբակ, աշակերտները ստեղծում են իրենց սիրելի և երևակայության մեջ առկա կերպարները, և կար ժամանակ անց նկատեցինք, որ երեխաներն այդ կերպարների միջոցով վեր են հանում իրենց ներսում թաքնված բախերը, հույզերը, երազանքները։ Սպորտային խմբակների բազմազանությունը, համագործակցությունը ստիպեց, որ կազմակերպության հետ նաև հիմք դրեց բակային մարզումներին։ Մեր հաջողությունը կայանում էր նրանում, որ բոլոր վերնշված խմբակներում ըստ կարիքի և նախասիրության ընդգրկվել էին կապկու աշակերտներին, որոնք որևէ կերպ չտարանջատվեցին իրենց ընկերներից։ Եվ ձուլումն այնքան հարթ և սահուն ստացվեց տարաբնույթ խմբակների միջավայրում, որ աշակերտների ինտեգրումը ուսումնական գործընթացում առավել ակնհայտ դարձավ։ Կապկու աշակերտների մոտ բարձրացավ ինքնագնահատականը և անձն իրեն կարևոր սկսեց համարել։ Դա օգնեց, որ դասապրոցեսի ընթացքում աշակերտները ավելի ինքնավստահ լինեն, ձերք բարձրացնեն, իրենց կարծիքն արտահայտեն, չվախենան սխալվելուց, սկսեն աշխատել իրենց հնարավորության սահմաններում։ Պետք է նշեմ, որ արդյունավետ և որակյալ կրթություն իրականացնելու համար կարևոր էր նաև նյութատեխնիկական բազան և ի սկզբանե որթեգրած լինելով մի սկզբում, երբեք չհամակերպելով չկաչունենք արտահայտությունների հետ, միշտ պրպտելով, տարբեր համագործակցություններ գտնելով, շատ կար ժամանակած դպրոցը վերազինեցինք մեծ թվով համակարգիչներով, հեռուստացույցներ, օդորակիչներ, այսինքն լիարժեք միջավայր ստեղծվեց արդյունավետ կրթության համար։ Շատ արդյունավետ եղավ նաև կրթություն բոլորի համար ծրագրի մեկնարկը դպրոցում, որի ՔՈԱՖ-ի կողմից, որի շրջանակում շուրջ 1 տարի ամբողջ դպրոցը պարբերաբար սեմինարների մասնակցեց հանրապետության լավագույն ոլորտային մասնագետների հետ, ինչպիսիք են Արաքսես Սվաճյանը, Զանա Պետրոսյանը, Ռոբերտ Խաչատրյանը, Սերոյ Խաչատրյանը, Նե Դավթյանը եւ այլոք։ Ճիշտ է, մեր հաջողված օրինակները եւ ձեռքբերումները շատ են, ընդհանուր մի աշակերտի ընդհանուր օրինակ փորձեմ ներկայացնել։ Կապկու աշակերտներից մեկով շփման լուրջ խնդիր ուներ եւ մեկուսացած էր շրջապատից, այսօր արդեն թատրոնի եւ կինոյի ասպարեզում իր քայլերն է անում եւ անգամ ֆիլմում է նկարահանվում, բայց օրենսդրական եւ ենթաօրենսդրական բացեր կան, որոնք համակողմանի ուսումնասիրության եւ լուծումների կարիք ունեն։ Մի քանի կետ եմ առանձնացրել, արագ ընդամենը թվարկեմ։ Առաջինը գտնում ենք, որ մարզերում աջակցության եւ խնամքի կենտրոնների ստեղծում։ Պետք է խնդրեմ, փորձեք նաեւ ամփոփել, որտեղ արդեն ժամանակի առումով խնամքի կենտրոն։ Հեղծանր վիճակում գտնվող երեխաների համար շատ կարևորել ենք համայնքը եւ համայնքապետի հետ ակտիվ մասնակցությունը եւ համայնքներում հոգաբարձուների խորհրդի դերի բարձրացումը, եւ գտնում ենք, որ պիտի դպրոցը եւ դպրոցի որևէ ներկայացուցիչ ընդգրկված լինի այդ խորհրդների կազմում, որպես աշակերտի կողքին կանգնաճահագրքի ռանգ։ Պետք է նաև ունենանք մի այնպիսի մեխանիզմ, որը թույլ կտա վեր կանգնել այն ծնողների որոշումներից, ովքեր ոչ մի կերպ չեն ցանկանում ընդունել իրենց երեխաների խնդիրները և խոչընդոտում են մասնագիտական թիմի աշխատանքին։ Այո, այսօր որոշ ծնողների իրավագիտակցության ցածր գիտակցությունը շատ ցածր է, և շատերն առանց գիտակցելու երեխաներին տանում են կործանում։
պետք է օրենսդրին մարմինը լծակներ կիրառի, պետք է ստեղծել մարզային կամ հանրապետական հանձնաժողովներ նման դեպքեր ուսումնասիրելու եւ հար եղած դեպքում առանց ծնողի համաձայնության օգնության ձեռք մեկնել երեխային։ Կարևորում եք նախակրթար ներառական կրթությունը նախադպրոցական ուսումնական հաստատությունից սելու հարցը եւ առաջին դասարան ընդունված երեխան իր հետ պետք է ունենա անհատական քարտ, որտեղ նշված կլինի երեխայի առանձնահատկությունը։ Սա հնարավորություն կտա երեխայի ԱՕՊ-ը հենց կրթվիչ ճիշտ կազմել եւ ճիշտ աշխատել երեխայի հետ։ Եվ վերջին կետը այսօր արդեն արդիական դարձած հեռավար կրթության որակի ապահովման մեխանիզմները պետք է մշակվեն եւ ներդրվեն, թույլ չտալով, որ ոչ միայն կրթությունից դուրս մնալ հասարակության խոցելի խմբերին, այլև ապահովեն լիարժեք մասնակցությունը որակյալ կրթության։ Ցավոք ժամանակի սղության պատճառով մի քանի կետերի միայն անդրադարձա, բայց անկախ ամեն ինչից մենք մանկավարժներս պետք է վեր կանգնենք արկա խնդիրներից եւ ոչ մի աշակերտի չպիտի զրկենք թրջելու երազանքից։ Շնորհակալ եմ շատ։ Շատ շնորհակալություն Դիկին Մկրտչյան, շատ իսկապես շատ կարեւոր հարցադրումներ արեցի եւ կարեւոր խնդիրներ բարձրացրեցի եւ եւս մեկ անգամ ես ուզում եմ խնդրել բոլոր խոսնակներին հետեւել հարց-պատասխանի բաժնում ուղղված հարցերին եւ հնարավորության դեպքում գրավոր պատասխանել, որովհետեւ արդեն ունենք բավականին շատ հարցեր, իսկ ժամանակի սղության պատճառով բոլոր հարցերին բանավոր անդրադարձ կատարել եւ պատասխան տալ հնարավոր չի լինելու, դրա համար լավ կլինի, որ հնարավորինս քիչ թվով հարցեր անպատասխան մնան։ Հաջորդիվ ես սիրով ուզում եմ խոսքը փոխանցել ազգային ժողովի պատգամավոր կրթության, գիտության, մշակույթի, սպորտի, երիտասարդության հարցերի մշտական հանձնաժողովի անդամ Տիկին Աննա Կոստանյանին, համեցեք Տիկին Կոստանյան։ Բարև ձեզ, ձայնս լսվում է։ Այո։ Շնորհակալություն։ Նախ շնորհակալական խոսքս եմ ուզում հղել Պարադիգմա կրթական հիմնադրամի նախաձեռնող խմբի անդամներին, որովհետև հիրավի գիտակցելով այսօրվա Հայաստանում որակյալ կրթության առանձնահերթությունը, նպատակ են դրել աջակցել ուսուցչին փոխել նրա մոտեցումները, որպեսզի ուսուցիչներն իր հերթին ավելի համարձակորեն ձեռնամուխ լինի կրթական համակարգի բարեփոխումները։ Այստեղ միայն պետության դերը չէ, այլ նաև պետություն, ուսումնական հաստատություններ եւ իհարկե ծնող աշակերտ կոնսոլիդացված աշխատանքի արդյունքն է։ Հիմա առադառնամ ներառական կրթության հիմնախնդիրներին, այս համատեքստում պետական քաղաքականության անհրաժեշտությանն ու կարևորությանը եւ այս ամենով հանդերձ շատ տարատեսակ խնդիրների հիմնավոր լուծումների փնտրտուքին, օրենսդրական փոփոխությունների հրատապությանը, որոնք այսօրվա քննարկմամբ վստահ են, որ կոորդինացվելու եւ փոխանցվելու են ի օժանդակություն թե օրենսդրի եւ թե կառավարության։ Հայաստանը որպես սոցիալական պետություն իհարկե հավատարիմ է մարդու իրավունքների եւ հիմնարար ազատությունների հանրահարչակած արժեքներին եւ այսօր էլ փաստորեն փորձ է արվում աստիճանական ձևով ներառական կրթության կազմակերպման մոդելին անցում կատարել, որից բնականաբար շահելու է եւ պետությունը եւ առանձնահատուկ կարիքներ ունեցող երեխաները եւ իհարկե ընտանիքները։ Իսկ այս ամենի արդյունքում է բնականաբար հասարակությունը, որն ավելի արձականքող, կարեկցող ու հոգատար է դառնալու։ Այն դեպս սա իմ տեսլականն է, ես այսպիսի պատկերացումներ ունեմ ներառական կրթության մոդելի անցման բարակայում։ Ձեր պետության դերն էլ առանձնահատուկ կարիքներ ունեցող երեխաների համընդհանուր ներառական գործընթացում առավելապես կարևորվում է երեխայի կրթության, այնուհետև նրա որպես քաղաքացու մասնագիտական աշխատանքային եւ այլ հնարավորությունների ստեղծման համար անհրաժեշտ նախապայմաններ, պայմաններ ստեղծելով, որպեսզի վերացվի նրա սոցիալական մեկուսացումը կամ նպայի նպաստ ծառայի նրա լիելի արժեք մասնակցությանը հասարակական քաղաքական կյանքին։ Այն որ Հայաստանի Հանրապետությունը պաստորեն հրճակում եւ երաշխավորում է կրթության բնագավառի ներառականությունը, մաչելիությունը, հասանելիությունը որակը որպես յուրաքանչյուր երեխայի կրթության իրավունքի ապահովման, զարգացման, դաստիարակության, կյանքի առողջության պահպանման եւ ամրապնդման կարևոր
երաշխիք, դա ակնհայտ է, ակնհայտ ձևով էլ հանրահռչակված է բոլոր նոր օրենսդրական նախաձեռնություններում, որոնք ստանձնել է կառավարությունը կամ ազգային ժողովը, գիտենք, որ վերջերս նախադպրոցական կրթության մասին նոր օրենքում փոփոխություններ արվեցին եւ ամբողջությամբ ընդունվեց ազգային ժողովի կողմից, ինչպես նաեւ հանրակրթական պետական չափորոշչում, որը արդեն հրապարակվել է, հանրայնացվել է, այստեղ եւս սահմանվում է, որ չափորոշիչը նպատակահուված է հավասարապես հասանելի ներառական եւ որակյալ կրթություն կրթության քաղաքականության ապահովմանը, ինչն էլ իր հերթին բնականաբար ենթադրում է, որ ուսումնական պլաններում պարտադիր են դառնալու հանրակրթական հիմնական եւ այլ ընտրանքային ծրագրերը, որոնք էլ փաստորեն հնարավորություն կտան ներառական կրթության սկզբունքները հաշվի առնելով ստեղծել կամ վերաձևակերպել, որովհետեւ դրա նախադրյալները կուսե արդեն իսկ կան, առարկայական նոր ծրագրեր, ուսումնական պլաններ, դասագրքեր, ուսումնաուժանդակ կամ ուսումնատեխնիկական նյութեր եւ այլն։ Ինչ է անհրաժեշտ լինելու պետական այս ծրագրի իրականացման համար առաջին հերթին, բնականաբար ամբողջ հանրապետության տարածքով բոլոր համայնքների մասշտաբով մեծից փոքր խնդիրների գույքագրում, որոնք պետք է դասակարգել կրթության բնագավառում պետական քաղաքականության կողմից որդեգրած սկզբունքներին համապատասխան։ Սա իր հերթին նշանակում է, որ յուրաքանչյուր համայնքում հաշվի առնելով ուսուցման և խնամքի հավասար հնարավորությունների ստեղծումը, կլինի դա գույքային հագեցվածություն, ֆիզիկական տեղաշարժի հարմարեցումներ, օրինակ փափուկ գույք, կոշտ գույք, մարզագույք եւ այլ ուսումնաժոնտակ սարքավորումներով հագեցվածության ապահովումը, ժամանակակից տեղեկատվական տեխնոլոգիաների հասանելիությունը, որովհետեւ այսօր մենք փաստացի պրակտիկ փորձով համոզվեցինք, որ դրանք եւս շատ կարեւոր դերակատարում պետք է ունենան, եթե դիտարկում ենք հեռավար կրթության մոդելի անցման հնարավորությունը, դասապրոցեսի ընթացքում սոցիալական ներառականություն եւ այս ամենով հանդերձ ամբողջ կրթական պրոցեսի համապատասխանեցումը երեխայի զարգացման տարիքային ու անհատական առանձնահատկությունների։ Սրանք ուսումնական հաստատությունների նյութատեխնիկական հագեցվածության պետական նորմատիվներն են, որոնք սահմանում են ներառական եւ երեխայակենտրոն միջավայրի չափանիշները։ Ինքս բնականաբար ինձ իրավունք չեմ վերապահի հանդես գալ նեղ մասնագիտական դիրքերից, քանի որ դա առավելագույնս եւ լավագույնս կանեն այսօր այս հարթակում ներկայացված մասնագետները, եւ այս քննարկումներ փաստացի քննարկման ընթացքում էլ փաստացի ինքս էլ կփորձեմ առավելագույնս քաղել հենց փորձառուներից եւ գուցե հետո այս ամբողջ տեղեկատվությունը հիմք հանդիսանա կրթական ռեֆորմների օրենսդրական նախաձեռնությունների համար։ Ինձ համար մի բան շատ կարեւոր է, որ ցանկացած փաստաթղթում, որտեղ հանրահռչակված են ամենագեղեցիկ առաջնահերթությունները, դրանց իրականացման համար հիմք պետք է հանդիսանա յուրաքանչյուր միտք, գաղափար, հայեցակարգային դրույթ, որը իրենից գործողություն է ենթադրում։ Այսինքն այդ ամեն ինչ, որ ներկայացված է փաստաթղթում, պետք է դրթի կոնկրետ գործողությունների շատ իրատեսական ժամանակահատվածում եւ հետագայում էլ մենք չունենանք գեղեցիկ փաստաթղթավորված նորմատիվ իրավական ակտեր, որոնք այդպես էլ կյանքի չեն կոչվելու։ Եվ հենց այս պատճառով էլ ուսումնական հաստատությունում երեխայի հոգեկան, ֆիզիկական, սոցիալական զարգացման ձեռքբերումներին ուղված պետական քաղաքականությունը պետք է բխիլի արժեք զարգացնող միջավայրի ապահովման համար անհրաժեշտ քայլերի իրատեսական հայեցակարգերից։ Մի քանի ընդհանրական խնդիրներով փորձեմ ամփոփել խոսքս եւ մեծ սիրով փոխանցեմ խոսքի հնարավորությունը ոլորտի մասնագետներին ներկայացնելու իրենց մոտեցումները։ Տեսեք, քանի որ Հայաստանում ներառական կրթության անցումը բավականին ցավոտ process է իրենից ենթադրում եւ կամ կարող է ենթադրել պայմանավորված մի շարք հանգամանքներով, նախ ծնողների մոտեցումների, ոչ թե նախ, այլ առաջին հերթին թերևս տրամադրվածության, համագործակցության պատրաստականության, երեխայի համար լավագույն լուծումների չափազանց մեծ ակնկալիքի ձևավորման տեսանկյունից պետք է առաջին հերթին պատկերացման փաշվի առնել, որ մարդիկ
տվյալ բանակայում երեխաները տարբեր են իրենց յուրահատկություններով, առավելություններով ու կարիքներով հանդերձ։ Հետևաբար ներառական կրթության կազմակերպման այս բարդ գործընթացում պետք է ազատություն տալ նաև ուսումնական հաստատության մանկավարժական աշխատողին, որպեսզի նա լիարժեքորեն կարողանա երեխաների շատ տարատեսակ կարողություններից ելնելով համապատասխան որակյալ կրթություն ապահովել, կրթական ծրագրի շրջանակներում ինքնուրույն ընտրել և կիրառել ուսուցման այնպիսի մեթոդներ կամ միջոցներ, որոնք կապահովեն ուսումնական գործընթացի ներառականությունը։ Ինչ վերաբերում է նյութատեխնիկական բազայի ապահովմանը, զուգահեռ փոփոխություններ անելուն պետք է կարևորել և նախատեսել ուսուցչական անձնակազմերում վերապատրաստումների ներառական կրթության վերաատեստավորման կարևոր գործոնին։ Ոչ պակաս կարևոր, ես նույնիսկ կասեի շատ հավասարապես ավելի կարևոր է նաև ուսուցչին հարակից օժանդակող հոգեբանի ինստիտուտի կայացումը, քանի որ հենց հոգեբանի կոնսոլիդացնող աշխատանքի շնորհիվ է միայն, որ հնարավոր է կայացնել ծնող, երեխա, դպրոց համագործակցությունը։ Եվ վերջում ասեմ, որ ներառական կրթության համակարգի ներդրումը բոլորիս էլ հայտնի է, որ մեկօրյա գործընթաց չէ, բնականաբար սա շատ հստակ գույքագրված խնդիրների, մարտահրավերների հարացույց է, որը հաստատված գործողությունների պլանով և ժամանակացույցի համաձայն կարող է ենթադրել մոտավորապես իմ պատկերացմամբ օրինակ 4-ամյա հագեցած ինտենսիվ գործընթաց։ Ես սա ասում եմ բնականաբար հիմնվելով նախադպրոցական կրթության ոլորտում համընդհանուր ներառական կրթության համակարգի ներդրման համար կառավարության կողմից արդեն իսկ հաստատված գործողությունների պլանի ու ժամանակացույցի վրա, որը, եթե չեմ սխալվում, նախորդ նախադպրոցական կրթության մասին օրենքով նախատեսում է զուգահեռ փոփոխություններ մինչև 2020 թվականի դեկտեմբերի վերջը։ Թերևս այսքանը սահմանափակվեմ խոսքով, խոսքը սիրով փոխանցեմ արդեն մասնագետներին։ Եվս անչափ շնորհակալություն։ Շնորհակալություն, Տիկին Կոստանյան, խնդիրների գործադրման մասով միայն ինձ կտամ մի փոքր մեկնաբանություն։ Պետք է ասել, որ 2014 թվականից ի վեր բազմաթիվ հետազոտություններ են արվել Հայաստանի ներառական կրթության ոլորտում, և այդ հետազոտությունները մասամբ նաև գնահատող և բնույթ են կրել և բավականին ծավալուն գույքագրում են պարունակում խնդիրների վերաբերյալ, ուստի և խնդիրներն պետք է ասել, որ ցավոք տարիների ընթացքում չեն փոխվում մեծամասամբ, և նաև կարդալով այն հարցադրումները, որոնք այսօր մեր մասնակիցները ուղում են հարց պատասխանի բաժնում, կրկին ակնհայտ է դառնում, որ այն խնդիրները, որոնք ունեինք 14 թվականին, 15, 16, 17, դրանք դեռևս շարունակում են ակտուալ մնալ, սակայն այսօր ունենք բավականին պարարտ միջավայր ոլորտում և մեծ հնարավորություններ այդ խնդիրներին առաջադարձ կատարելու և լուծումները գտնելու ուղղությամբ։ Եվ այս ասելով ես ուզում եմ խոսքը փոխանցել կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարարության ներկայացուցիչ հանրապետական մանկավարժական հոգեբանական աջակցության կենտրոնի տնօրեն Տիկին Արաքսիա Սվաճյանին, որ կարադառնա քաղաքականությանը ներառական կրթության ներդրման ոլորտում, և նաև պետք է խնդրեմ խոսքի ընթացքում, եթե հնարավոր է, նաև մասամբ փորձեք կարադառնալ այն հարցերին, որոնք որ գրվել են, չնայած որ ձեր խոսքից հետո, երբ արդեն բացենք հարց պատասխանին բաժինը, ես նաև կփորձեմ հանրագումարի բերելով և խմբավորելով այդ հարցադրումները հնչեցնել։ Համեցեք Տիկին Սվաճյան։ Շնորհակալություն, Տիկին Նազարյան, ես ևս ուզում եմ ողջունել Պարադիգմա հիմնադրամին նման քննարկումներ կազմակերպելու հնարավորության ընձեռման համար, որովհետև բազմաոլորտ և տարբեր ուղություններով քննարկումը հնարավորություն է տալիս իրականում գույքագրել բոլոր դժվարությունները և գտնել դրանց լուծման ուղիները։ Ես հիմա կփորձեմ մի փոքր ներկայացնել ձեռքբերումների մասին, կարծում եմ բավականին շատ խոսեցինք և խոսվեց այն մասին, թե ինչպես է ներդրվել մեր երկրում համընդհանուր ներառական կրթության համակարգը, որը 2017 թվականից ներդրվեց Սյունիքի մարզում, ներկայումս մեր երկրում արդեն կան 16 տարածքային մանկավարժահոգեբանական աջակցության կենտրոններ, և այս տարի, ինչպես նշվեց, համընդհանուր ներառման են անցնում Եղարքունիքի և Կոտայքի մարզերը, որտեղ երկու տմակներ նույնպես կձևավորվեն, և հաջորդ տարի մեզ մնում է ևս երկու մարզ՝ Արարատի և Վայոցձորի մարզերը, որոնք վերջին մարզերը կլինեն այս համընդհանուր ներառման անցման այս գործընթացում։
Ուզում եմ նշել, որ 2019-20 ուսումնական տարում հանրապետության ողջ տարածքում կրթության ոլորտում ներգրաված են եղել 8169 կրթության առանձնատու պայմանների կարիք ունեցող երեխաներ, որոնցից միայն 2734-ը Երևանում։ Շատ խոսվեց այն մասին, որ ներառական կրթությունը ներդրվել է բավականին երկար տարիներ արդեն Հայաստանի Հանրապետությունում, բայց նշվեց նաև, որ կան խնդիրներ, որոնք դեռևս շարունակում են ակտուալ մնալ։ Ես համաձայն եմ դրա հետ, բայց նաև նշվեց, որ սկզբում մեր թիրախը ավելի շատ վերաբերմունքի ձևավորումը և համակարգի կայացումն էր։ Մենք այսօր ունենք բավականին կայացած համակարգ, սակայն մենք ունենք որակի և աշխատանքի արդյունավետության և իրականում երեխաների ներառականության մասնակցության բարձրացման հիմնախնդիր, որը բոլորիս համատեղ ուժերով վստահ եմ առաջիկա տարիների ընթացքում մենք կկարողանանք լուծել։ Այդպիսի խնդիրների լուծման մեկինն էլ ուղված է ներկայումս Կրթության, Գիտության, Մշակույթի, Սպորտի նախարարության և Հանրապետական Մանկավարժահոգեբանական կենտրոնի կողմից իրականացվող հանրակրթական դպրոցների ուսուցիչների և ուսուցչի օգնականների դասավանդման հմտությունների զարգացման ապահովում ծրագիրը, որի հիմնական նպատակն է մենթորական աջակցության միջոցով զարգացնել մանկավարժների աշակերտակենտրոն աշխատելու կարողությունները, շեշտադրելով մասնավորապես կրթության առանձնատու պայմանների կարիք ունեցող երեխաների հետ աշխատելու կարողությունների զարգացումը։ Ներկայումս ծրագիրն իրականացվում է Երևանի, Շիրակի և Արագածոտնի մարզերում, սակայն ծրագիրը շարունակական բնույթ է կրում և հուսանք, որ մենք առաջիկայում կկարողանանք ծածկել նաև հանրապետության մյուս մարզերը, որովհետև հարցերում նույնպես այս խնդիրը շատ շոշափվում էր։ Այո, մենք այսօր խոսում ենք ներառականության մասին, մենք խոսում ենք համընդհանուր ներառման մասին, բայց շատ հաճախ մեր մանկավարժները, հանրակրթական դպրոցներում աշխատող մանկավարժները դեռևս պատրաստ չեն, իրենց կարողությունները բավարար չեն, իրենք չեն տիրապետում այն անհրաժեշտ մոտեցումներին, մեթոդիկաներին, որոնք իրենց հնարավորություն կտան առավել արդյունավետ աշխատել կրթության առանձնահատուկ պայմանների կարիք ունեցող երեխաների հետ։ Կարծում եմ ներկայումս մեր առջև դրված նպատակները հիմնականում սրան պիտի ուղղված լինեն։ Ես հիմա կցանկանայի մի փոքր անդրադառնալ այն մարտահրավերներին, որոնք այսօր կանգնած են մեր համակարգի առջև, որովհետև դրանց լուծման ճանապարհների մշակմամբ է, որ մենք պիտի կարողանանք հաղթահարել այն խնդիրները, որոնք այսօր առկա են։ Ինչպես նշվեց Տիկին Հովսեփյանի կողմից, երբ որ 2014 թվականին ընդունվեց հանրակրթության օրենքում փոփոխություններ իրականացվեցին, այդ ժամանակահատվածում մշակվել է նաև մի շարք ենթաօրենսդրական իրավական ակտեր, որոնք ներկայումս վերանայման և փոփոխություն իրականացնելու կարիք ունեն։ Մասնավորապես կարող եմ նշել կրթության կազմակերպման մանկավարժահոգեբանական աջակցության տրամադրման կարգը, օրինակ, որտեղ կան բաներ, որոնք այնքան էլ չեն արտացոլում այն աշխատանքները, որոնք պիտի իրականացվեն, և երբեմն որոշ բաներ օրենքի հետ կարծես թե հակասություններ լինեն։ Հիմա մենք առաջիկայում մտածում ենք, արդեն գույքագրում ենք, այսպես ասած, իրավական այն բոլոր փաստաթղթերը, որոնցում առկա են խնդիրներ և կվերանայվեն այդ փաստաթղթերը։ Շատ հարցեր հնչում էին նաև տարածքային մանկավարժահոգեբանական կենտրոնների գործունեության մասին։ Ես ուզում եմ այստեղ շատ կարևոր շեշտադրում անել, նշվեց նաև, որ հատուկ դպրոցները, հատուկ հաստատությունները այսօր վերակազմակերպվում են, և այո, երեխայի լավագույն շահն է ապրել իր ընտանիքում և կրթությունը ստանալ և բոլոր անհրաժեշտ ծառայությունները ստանալ իր համայնքում գտնվող հանրակրթական դպրոցում, ուստի այստեղ շատ մեծ անելիք ունեն տարածքային մանկավարժահոգեբանական աջակցության կենտրոնները։ Սակայն այստեղ նորից ես ուզում եմ շեշտել մի քանի մարտահրավերներ, որոնք միգուցե պատճառ են հանդիսանում ոչ այն աշխատանքների որակ ապահովելու, որոնք ենթադրվում է, որ պիտի լինեն։ Մենք ունենք շատ մեծ խնդիր մարզերում, մենք նեղ մասնագետների կարիք ունենք, և երբեմն այդ նեղ մասնագիտական աջակցության պակասը կամ որակյալ մասնագիտական աջակցության պակասը կարող է պատճառ հանդիսանալ երեխային ներառման գործընթացը առավել արդյունավետ կազմակերպելու։
Հաջորդ խնդիրներից այն մեկն այն է, որ ես ասացի, որ արդեն ձևավորված համակարգ ունենք, սակայն մենք խնդիր ունենք այս ձևավորված համակարգը միասնական դաշտ բերելու, մասնագետների ծանրաբեռնվածությունը օրինակ ավելի հստակեցնելու, որովհետև գաղտնիք չէ, որ տարածքային մանկավարժահոգեբանական աջակցության կենտրոնների մասնագետները ծառայությունը տրամադրում են հանրակրթական դպրոցներում, այսինքն իրենք արտագնաց ծառայություններ են տրամադրում, որի համար շատ հաճախ իրենք տարբեր համայնքներ հասնելու համար երկար ժամանակ են ծախսում, և բնականաբար այս ամենը կարող է անդրադառնալ նրանց մասնակցի երեխաների ծանրաբեռնված երեխան սպասարկող երեխաների քանակի վրա, ուստի այս առումով նույնպես մենք կարծում ենք, որ այս ամեն ինչը միասնականացնելու և որոշակի չափանիշներ ու ցուցիչներ մշակելու կարիք կա։ Հաջորդ կարևորագույն խնդիրը, որը կարծում եմ այսօր ներառականության զարգացմանը խոչընդոտող ամենակարևոր խնդիրներից մեկն այն է, որ տարածքային մանկավարժահոգեբանական կենտրոնները շատ հաճախ չեն իրականացնում այն բոլոր գործառույթները, որոնք նախատեսված է։ Այսօր մենք ավելի շատ կենտրոնացած ենք երեխաներին մանկավարժահոգեբանական աջակցություններ տրամադրելու բաղադրիչի վրա, որը ես որպես մասնագետ շատ կարևորում եմ, սակայն միայն երեխային ուժեղացները և երեխայի զարգացման այս կամ այն ոլորտում խնդիրների հաղթահարումը չի կարող նպաստել երեխայի ներառմանը։ Ես շատ ուզում եմ կարևորել թիմային աշխատանքը և շատ ուզում եմ կարևորել տարածքների մասնագետների կողմից խորհրդատվական բնույթի աշխատանքները, որոնք կօգնեն հանրակրթական դպրոցի մանկավարժներին էլ ավելի լավ հասկանալ իրենց դասարաններում ներառված երեխաների առանձնահատկությունները, թե ինչպես իրենց պիտի պահեն, ինչ մեթոդներ, ինչ միջոցներ կիրառեն, որպեսզի այս երեխային առավելագույնս ներառեն իրականացվող աշխատանքներում։ Այստեղ ուզում եմ շեշտել նաև անհատական ուսուցման պլանների դերը, որոնք ցավոք դեռևս այսօր շատ հաճախ գրում են ֆորմալ բնույթ, մենք գիտենք, որ դրանք պարտադիր փաստաթուղթ են, բայց շատ հաճախ այն իրականում չի արտացոլում այն աշխատանքները, որոնք պետք է իրականացվեն երեխայի հետ և որոնք նաև ցույց կտան, որ իրականացվել են արդեն իսկ երեխայի հետ։ Ես կարծում եմ, մենք այստեղ նույնպես շատ մեծ անելիքներ ունենք, և այն օրը, երբ որ մանկավարժը կպատկերացնի, թե ինչ է անհատական ուսուցման պլանը, ինչպես ինքը պիտի ձևավորի կոնկրետ երեխայի համար կոնկրետ չափանիշներ ունեցող անհատական ուսուցման պլան, և այդ գործում իր ակտիվ մասնակցություն ունենան նաև աջակցող թիմի մասնագետները, այդ թվում նաև տմակների մասնագետները, որովհետև մենք այսօր մեկ այլ խնդիր ունենք, առանձնացված է մի փաստաթուղթ, որը կոչվում է մանկավարժահոգեբանական ծառայությունների աջակցության պլան, որտեղ պլանավորվում են աջակցության ծառայությունները, և ունենք մանկավարժների համար նախատեսված այդ փաստաթուղթը, սակայն ներառականության արդյունավետության հիմնական գրավականը թիմային աշխատանքն է, և երբ որ թիմի բոլոր անդամները համաձայնեցված և միասնականորեն աշխատում են երեխայի կրթության իրավունքի իրացման և մասնակցության հնարավորությունների առավելագույնս ընդդայման վրա, այդ դեպքում միայն մենք ունենանք շատ ավելի որակյալ ներառական կրթություն։ Հիմա ուզում եմ անցում կատարել հաջորդ բաղադրիչի, ներառական կրթության, որը գնահատման բաղադրիչն է։ Գիտենք, որ այսօր գործում են գործառույթներ միջազգային դասակարգման վրա հիմնված գործիքակազմ ունենք մենք, որը բավականին երկար տարիներ է գործարկվում է, սակայն ես ուզում եմ նշել, որ առաջիկայում նախատեսվում է վերանայել այս գործիքները, և անպայման նախատեսվում է վալիդացնել այս գործիքները, այսինքն այս գործիքների հուսալիությունը պետք է ստուգվի, և դրանք պետք է հաստատվեն նախարարության կողմից որպես գործիքակազմ, որը տալիս է հուսալի արդյունքներ։ Կարծում եմ, որ շատ են հնչում դպրոցներից, ծնողներից այնպիսի կարծիքներ, որ ոչ միշտ է, որ կրթության առանձնահատուկ պայմանների կարիքը ճիշտ է գնահատվել։ Ես ուզում եմ շեշտել, որ մենք ունենք բողոքարկման մեխանիզմը, և ցավոք սրտի այսօր որպես հանրապետական կենտրոնի տնօրեն ես ուզում եմ շեշտել, որ ցավոք սրտի այսօր բողոքարկման մեխանիզմը շատ թույլ է աշխատում։ Այն օրը, երբ մեր ծնողները, մեր մանկավարժները կհասկանան, որ եթե երեխայի կրթության առանձնահատուկ պայմանների կարիքը ճիշտ չի արձանագրված, և դրա փոփոխությունը և դրան համապատասխան մշակված աղոպը կարող է երեխայի կյանքում, երեխայի ներառման համար ստեղծել առավել մեծ հնարավորություններ և կսկսի առավել արդյունավետ աշխատել բողոքարկման մեխանիզմը, ես կարծում եմ, մենք այդ օրը կարձանագրենք գնահատման առավել լավ որակ և առավել ճիշտ գնահատում։ Շատ հարցեր էին հնչում նախադպրոցական ոլորտում իրականացվող աշխատանքների մասին։ Նախադպրոցական ոլորտում նախադպրոցականների կրթության առանձնահատուկ պայմանների կարիք վաղուց
իրականացվում է, սակայն հաշվի առնելով նոր օրենքում կատարված փոփոխությունները եւ նախադրոցական ոլորտում նույնպես համընդհանուր ներառական կրթության անցման կարևորությունը եւ նպատակը, ես ուզում եմ շեշտել, որ առաջիկայում մշակվելու են նոր գործիքակազմ, նոր վերապատրաստման դասընթացներ, մանկավարժային աջակցության նոր մեխանիզմներ, որոնք միանշանակ ուղղված են լինելու, որպեսզի նախադրոցական ոլորտում ներառականությունը առավել արդյունավետ իրականացվի եւ չեմ կարող չշեշտել, որ նախադրոցական ոլորտում համընդհանուր ներառական կրթության ներդրումը շատ մեծ եւ կարեւոր նշանակություն եւ որակական փոփոխություններ ապահովող մի գործընթաց է լինելու, որովհետեւ երեխան, որը նախադրոցական տարիքում չի ստացել այն աջակցություն, այն կրթությունը, որը հիմք է հանդիսանում դպրոցում ուսուցում առավել արդյունավետ սկսելու եւ առավել հեշտությամբ ադապտացվելու համար, այսօր այդ խնդիրը կա եւ ուսանք այս նոր համակարգի ներդրումը մեզ հնարավորություն է տալիս առավել շատ արդյունքներ արձանագրել։ Ուզում եմ խոսել նաև աջակցության մասին, քանի որ հարցերում շատ հնչում էին նաև աջակցություններ, աջակցության վերաբերող հարցադրումներ։ Այսօր մեր գնահատումը եւ աջակցությունը իրականացվում է եռամակարդակ տարբերակով, եւ առավել շատ ես ուզում եմ շեշտադրել դպրոցական եւ տարածքային մակարդակում իրականացվող գնահատումը եւ աջակցությունը։ Այսօր մենք ունենք մեծ թվով երեխաներ, որոնք ունենում են ուսումնական ծրագրի այս կամ այն տիպի ուսումնական ծրագրի յուրացման այս կամ այն տիպի դժվարություններ, որոնք թեթև բնույթի դժվարություններ են, սակայն այնուամենայնիվ այս երեխաներն ունենում են լրացուցիչ մանկավարժական միջամտության եւ աջակցության կարիք։ Դրա համար գործում է դպրոցական մակարդակի գնահատումը եւ այսպես կոչված կանխարգելիչ միջամտությունների պլան, աջակցության պլանը, որով մանկավարժները պլանավորում են թեթևալ ուսումնական տարվա ընթացքում տվյալ երեխայի հետ իր առջև ծագած դժվարությունները հաղթահարելու համար ինչ գործողություններ են նախանշում եւ իրականացվում են այդ բոլոր գործողությունները։ Ես կարծում եմ մենք այս համակարգում դեռևս ունենք լուրջ բացեր, որովհետեւ երեխաներ են լինում, ովքեր այդպես էլ չեն գնահատվում, կամ նույնիսկ այն երեխաները, որոնք գնահատվում են, երբեմն չեն ստանում այն բավարար աջակցությունը, որը պետք է ստանային առաջին մակարդակում, հետեւաբար հաջորդ ուսումնական տարում երբեմն խնդիրները ավելի բարդանում են եւ ստիպված ենք լինում դիմել արդեն տարածքային մակարդակի գնահատման եւ առավել մեծ աջակցության չափաբաժնի մշակմանը։ Չեմ կարող չանրադառնալ նաեւ այն երեխաներին, ում ներառումը մեծ դժվարություններ է առաջացնում հանրակրթական դպրոցներում ուսուցիչների աշխատանքում։ Դրանք մտավոր կամ վարքային խնդիրներ ունեցող կամ օրինակ աուտիզմ ունեցող, ծանր, խորը ֆունկցիայի խանգարում ունեցող կամ արտահայտվածության երեխաներն են, ովքեր այո, լուրջ խնդիրներ կարող են ստեղծել դասապրոցեսի ընթացքում, ում հետ աշխատանքները երբեմն շատ բարդ է լինում իրականացնել դասարանի հետ համընթաց զուգընթաց։ Այստեղ նույնպես ուզում եմ շեշտել, որ այս երեխաների անհատական ուսումնական պլաններում պիտի մշակվի բոլոր այն աշխատանքները, մասնակցության բոլոր այն ձևերը, որոնցում երեխան պիտի ներգրավված լինի եւ որոնցում որ մասնագետը պիտի աջակցություն տրամադրի երեխաներին։ Մենք այսօր ունենք հարցերում հնչում էր նաեւ մանկավարժի օգնականի մասին հարցեր։ Մենք այսօր ունենք այն մարզերում, որոնք անցել են համընդհանուր ներառման դպրոցներում, ունենք այս արդեն մանկավարժների օգնականներ, որոնք շատ հաճախ դեռևս չեն պատկերացնում ուղիղ իրենց գործառույթները որոնք են, եւ շատ հաճախ մանկավարժի օգնականի ռեսուրսը չի օգտագործվում հենց այս երեխաներին դասապրոցեսում ներգրավելու համար։ Ես կարծում եմ, որ մենք պիտի կարողանանք առավել հստակեցնել դերերն ու պարտականությունները, ինչպես նաեւ աշխատանքի մեթոդաբանությունը, որը հնարավորություն կտա առավել արդյունավետ դարձնել կրթության առանձնատու պայմանների կարիք ունեցող երեխաների ներառման գործընթացը։ Խոսելով ոլորտում առկա հիմնախնդիրների մասին, ես չեմ կարող չանրադառնալ մշտադիտարկման մեխանիզմի, գործիքակազմի բացակայությանը, որովհետև որքան էլ մենք փորձենք մեծ ջանքեր ներդնել այս կամ այն համակարգի կայացման, իրականացման, իրականացման, զարգացման գործընթացում, այնուամենայնիվ մշտադիտարկումը եւ գնահատումը, իրականացվող աշխատանքների գնահատումը շարժիչ ուժ են հանդիսանում իրականացվող աշխատանքների որակի բարձրացման հարցում։ Այս առումով նույնպես ես կարծում եմ, որ շատ կարեւոր է եւ ՀՄԿ-ն առաջիկայում նախատեսում է այս ուղղությամբ նույնպես աշխատանքներ իրականացնել մշտադիտարկման գործիքակազմի մշակման, ընդ որում բոլոր մակարդակներում մշտադիտարկումն իրականացնելու ընթացակարգերի եւ գործիքակազմի մշակման առումով։
Հաջորդ խնդիրներից մեկը ես կարծում եմ հայալեզու մեթոդական գրականության պակասն է, որը հուսանք առաջին տարիների ընթացքում նույնպես կփորձենք առավելագույնս լրացնել և մասնավորապես ուզում եմ շեշտել, որ առավել մեծ ուշադրություն պիտի դարձվի հենց մանկավարժների աշխատանքին նուղված մեթոդական ձեռնարկների նախապատրաստմանը և մշակմանը, որովհետև նեղ մասնագետները, աջակցություն տրամադրող մասնագետները, այսպես թե այնպես տիրապետում են կրթության առանձնատուկ պայմանների կարիք ունեցող երեխաների հետ աշխատելու մեթոդաբանությանը։ Սակայն մանկավարժների հարցում մենք ունենք լուրջ խնդիրներ, երբ որ մանկավարժները չեն տիրապետում այդ մեթոդներին, սակայն մենք իրենցից ակնկալում ենք, որ իրենք առավել լավ, առավել բարձր մակարդակի ներառական կրթություն իրականացնեն և առավել բարձր մասնակցություն կապահովեն կրթության առանձնատուկ պայմանների կարիք ունեցող երեխաների։ Ամփոփելով, ուզում եմ ասել, որ դեռևս ցավոք դեռևս երբեմն առկա է լինում մանկավարժների կողմից ներառական կրթության բովանդակության թյուրըմբռնում և հնչած հարցերում և երբեմն նաև ելույթներում մենք դեռևս տեսնում ենք այդ բժշկական մոդելի առկայությունը, որը տեսնում է երեխայի խնդիրները, այլ ոչ թե տեսնում է երեխայի հնարավորությունները։ Ես բոլորիս հորդորում եմ և ուզում եմ շատ ընդգծել ու կարևորել, որ մենք այսօր աշխատում ենք տեսնել երեխաների հնարավորությունները։ Մենք այսօր ամեն ինչը նայում ենք ոչ թե առողջապահական կոնտեքստում, այլ դիտարկում ենք այս ամեն ինչը հանրակրթության կոնտեքստում և փորձում ենք ամեն ինչ անել, որպեսզի երեխան հանրակրթական դպրոցում չհանդիպի դժվարությունների կամ դժվարությունների հանդիպելու դեպքում ունենա այն աջակցող թիմը, որը պատրաստ է աջակցել իրեն, որը այն աջակցող մանկավարժներին, որոնք պատրաստ են իրենց ջանքերը ներդնել լրացուցիչ աշխատանքներ իրականացնել, ունենա այն ծնողական թիմը, որը պատրաստ է իր ամբողջ ներուժը ներդնել, որպիսի կայանա մեր ներառական կրթության համակարգը, որովհետև ես չեմ կարող չնշել մեր այսօրվա ուժեղ կողմերից մեկը, մեր ուժեղ ծնողական համայնքը։ Այսօր մենք ունենք բավականին զարգացած ծնողական համայնք, որոնք շատ լավ ծանոթ են իրենց երեխաների և իրավունքներին, և հիմնախնդիրներին, և երբեմն շատ կառուցողական առաջարկներով կարող են մասնակցություն ունենալ այս գործընթացի լավացման և բարելավման գործընթացում։ Եվս մեկ անգամ ուզում եմ շեշտել, որ ներառական կրթությունը չպետք է դիտարկենք միայն մասնագիտական ծառայությունների դրամադրման կոնտեքստում, այլ այն պիտի դիտարկենք առավել լայն երեխային ամբողջ ուսումնական գործընթացում ներառման կոնտեքստում, և ևս մի կարևոր բան եմ ուզում շեշտադրել։ Չգիտես ինչու ներառական կրթություն ասելիս մենք առավել շատ կարծես մեր ուշադրության կենտրոնում ենք պահում կրթության առանձնատուկ պայմանների կարիք ունեցող երեխաներին, սակայն ներառական կրթություն ասելով մենք պիտի փորձենք առավել լայն դիտարկել բոլոր այն երեխաների խմբերին, որոնք ունեն այս կամ այն տիպի աջակցության կարիք։ Կարծում եմ այս մոտեցումը ևս հնարավորություն կտա բարձրացնել իրականացվող գործընթացների որակը և առավել արդյունավետ ներառում իրականացնել։ Շնորհակալություն։ Շնորհակալություն Տիկին Սվաջյան, շատ բովանդակալից և բազմակողմանի անդրադարձ կատարեցիք այդ թվում նաև շատ հարցերի, որոնք ձեզ և մյուս մասնակիցներին հասցեագրվել էին մեր հանդիպման ասքնարկման մասնակիցների կողմից։ Ես այժմ ուզում եմ անցում կատարենք հարց ու պատասխանի բաժնին։ Մենք ունենք բազմաթիվ հարցեր, որոնք, ինչպես նշեցի, Տիկին Սվաջյանը շատերին արդեն անդրադարձավ, ես ընթացքում կփորձեմ նաև շրջանցել այն հարցերը, որոնց վերաբերյալ արդեն խոսեցիք։ Այստեղ շատ հարցեր կան, որոնց ես ինքս ուզեի մեկնաբանել, որովհետև այդ նաև ինձ ուղղված հարցեր են, բայց նախքան հարց պատասխանին անցնել մի մեկնաբանություն եմ ուզում անել։ Շատ-շատ հարցերում ուսուցիչները անընդհատ գրում են և կարիք են տեսնում լրացուցիչ աջակցող մարդկանց, խմբերի, միջոցների աջակցության կարիք են տեսնում։ Փոխարենը, օրինակ, շատ դեպքերում վստահ եմ, որ եթե, օրինակ, չմտածեմ, որ օրինակ պետք է լինի հատուկ մանկավարժ, որ իրենց պիտի օգնի,
դպրոցում, հա, այլ փորձեն ինքնուրույնաբար լուծումներ գտնել, շատ խնդիրներ ուղղակի կլուծվեն։ Այստեղ գալիս են, քանգում ենք այն կարծրատիպային խնդրի ներառական կրթության վերաբերյալ։ Դե ինչպես գիտեք, ներառական կրթությունը ամբողջ աշխարհում շարժումը ներառական կրթության սկսվել է հաշմանդամություն ունեցող երեխաների հանրապետական համակարգներ ներառելու եւ ընդհանրապես այդ հատուկ կրթության համակարգը կոտրելու մղումներով։ Եվ բնական է, որ Հայաստանում ևս ներառական կրթությունը որպես այդպիսին սկսեց ներդրվել հենց թիրախավորելով հաշմանդամություն ունեցող երեխաներին հատուկ դպրոցներից ներառական հանրակրթական դպրոցներ բերելու, ներառելուց։ Եվ այդտեղից է գալիս այն կարծրատիպը, որ եթե խոսում ենք ներառական կրթության մասին, ապա խոսում ենք բացառապես ֆունկցիայի խանգարում ունեցող, ինչպես օրենքում է նշված, հա, այդ ձևակերպումը կամ հաշմանդամություն ունեցող երեխաների մասին, եւ շատ հարցեր են գրվում, որ օրինակ 30-35 հոգի դասարանում ունենք 7 ներառված, այսպես կոչ, այդ տերմինը օգտագործում հարցերում երեխա, ինչպես վարվել, եթե ուսուցիչը չունի հատուկ գիտելիքներ կամ հմտություններ, օրինակ հարցերում նշվում է, որ ինչպես վարվի ուսուցիչը, եթե երեխան սրտանոթային խնդիրներ ունի, բավոր հանկարծ վատանա։ Գիտեք, կարծում եմ արդեն ժամանակն է, որ մենք պետք է ներառական կրթության մասին խոսելիս չխոսենք մտքում ունենալով այն երեխաներին, ովքեր ունեն ինչ-որ առողջական խնդիր, ու հայտնվել են ձեր դասարանում, կամ ովքեր ունեն հաշմանդամություն, մանկական ուղեղային կաթված կամ աուտիզմ եւ այլն, ընկալել երեխային որպես երեխա, որպես տվյալ տարիքային խմբի երեխա, որը ձեր դասարանում է, ու դուք պետք է կարողանաք միջոց գտնել այդ երեխային դասաprocess-ի մեջ ներառելու իր ունակություններին, իր հնարավորություններին համապատասխան չափով։ Եվ կարծում եմ, որ այդ անհատականացված մոտեցումը նույնիսկ 30-35 հոգանոց դասարանում դա է, որ եթե մենք հաջող ենք իրականացնել, կարող ենք հստակարացնել, որ մենք ունենք ներառական համընդհանուր ներառական կրթության համակարգ առնվազն հանրակրթության ոլորտում, եւ չփորձենք եւ չշարունակենք երեխաներին տարանջատել ինչ-որ խմբերի։ Եվ այստեղ իրոք հարց է առաջանում, արդյոք միջև ներառական, այն բոլոր ուսուցիչներին եմ ուղում, ովքեր շարունակում են տեսնել հատուկ դպրոցներից իրենց դասարաններ ուղղորդված երեխաներին որպես ինչ-որ առանձնահատուկ տեսակի երեխաների, որոնց առանձնահատուկ տեսակի մոտեցում է պետք, արդյոք ոչ այդ ձեր դասարանում չկային երեխաներ, ովքեր տարբերվում են այն միջին վիճակագրական երեխայից, արդյոք չկային, եւ եթե կային, ինչպես է դուք լուծումները գտնում։ Կարծում այդ դիտակետը ներառական կրթության համակարգին պետք է փորձել փոխել, որպեսզի մենք կարողանանք իսկապես սկսել խոսել ներառական կրթությունից եւ ոչ թե հատուկ կրթությունից հանրակրթական դպրոցում կամ հանրակրթական դասարանում։ Ցավոք, շատ-շատ հարցերը, որոնք ես հիմա կարդում եմ հարց ու պատասխանին բաժնում, այդ տեսակետից են գրված, որ շարունակում է այդ ընկալումը տեղի ունենալ, որ սա հատուկ կրթություն է ներառական կոչված դասարանում, եւ ոչ թե այդ կոնցեպտուալ փոփոխությունը կրթության իրականացմանը։ Այս իմաստով ես Վաճան, ես այնուամենայնիվ փորձելով ինչ որ խմբերի բաժանել, խմբավորել են հարցադրումները, որոնք հնչեցրեցին, պետք է ասեմ, որ այստեղ կան հարցեր, որոնք շատ տեխնիկական են։ Ես որպես ոլորտի մասնագետ իհարկե շատ հարցադրումների հետ ինքս ներքին անհամաձայնություն ունենալով ստիպված բարձրաձայնեմ դրան։ Օրինակ հարցադրումներին շատ հնչում էին, արդյոք կրթության գիտության մշակույթի սպորտի նախարարությունը նախատեսում է հավելյալ վճարումներ այն ուսուցիչների համար, ովքեր աշխատում են, ես ստիպված եմ բառացիորեն կրկնել հարցադրման տեքստը, աշխատում են ներառված երեխաների հետ, խնդրում եմ հնարավորինս ոչ էմոցիոնալ, բայց փորձեք անդրադառնալ այս հարցին, համեցեք։ Նախանաբար ուսուցիչների վարձատրությունը շատ կարևոր է, սակայն ուզում եմ չառանձնացնենք կրթության առանձնահատուկ պայմանների կարիք ունեցող թե չունեցող երեխայի հետ է երեխան աշխատում ու մանկավարժը աշխատում, որովհետև մանկավարժի ուղիղ գործառույթն է աշխատել իր դասարանում հայտնված ցանկացած երեխայի հետ։
Հարցի մյուս կողմն է, որ այո, մանկավարժների աշխատավարձերը պիտի բարձրանան, իրենք ավելի լավ պիտի բարձրատրվեն, որպեսզի ավելի ինքուցե մոտիվացված լինեն եւ այլն, բայց խնդրում եմ, սա հերթական անգամ տարբերակում է, որ մենք առանձնացնում ենք այս երեխաներին եւ այո, միգուցե այս երեխաները ավելի շատ կարիք ունեն ուշադրության, ավելի շատ իրենց հետ աշխատանքներ իրականացնելու, ավելի շատ նախապատրաստվելու, դասին նախապատրաստվելու կարիք ունեն։ Բայց ես հուսով եմ, որ մեր ընդհանուր կրթական համակարգը անցում կան ի վերջո անցում կանի աշակերտակենտրոն ուսուցման, եւ երբ որ մանկավարժները կսկսեն իրենց դասը պլանավորել եւ դասի ընթացքում աշխատել յուրաքանչյուր երեխայի հետ, այդ յուրաքանչյուրի մեջ դժվար չի լինի առանձնացնել նաեւ կրթության առանձնատու պայմանների կարիք ունեցող երեխայի հետ աշխատանքի չափաբաժին։ Շնորհակալություն։ Կան շատ հարցեր, որոնք վերաբերվում են կրթության առանձնահատուկ պայմանի կարիքի կարիք ունեցող երեխաների, հա, այդ կապույտ սահմանմանը։ Իհարկե շատ հարցեր կան, որոնց պատասխաններ շատ հեշտ է գտնել, եթե բացել կարդալ որոշ օրենքական փաստաթուղթեր, որտեղ այդ առնվազն ֆորմալ ձևակերպումները շատ-շատ փաստաթուղթ սկսված հանրապետության մասին օրենքից եւ մյուս բոլոր ենթաօրենսդրական ակտերով, կարգերով եւ այլն սահմանումները տրված այստեղ, ձեր թույլտվությամբ ես կուզեմ այդ սահմանման այնուամենայնիվ այլ տեսակետից անդրադառնալ։ Գիտեք, հանրապետության մասին օրենքը մի հոդվածում, 4-րդ հոդվածն է, եթե չեմ սխալվում կամ կարողացի սխալվեմ, ասում է, որ ներառական կրթությունը դա համակարգ է բոլոր երեխաների համար։ Այսինքն, ըստ էության, բոլոր երեխաները պետք է շահեն ներառական կրթությունը, հանրակրթության ներառականությունից։ Սակայն օրենքի մեկ այլ հոդված սահմանում է, որ որոշակի խմբի երեխաների ներառումը հանրակրթական ուսումնական հաստատություններում ապահովելու համար է, որ տրամադրվում է հավելյալ ֆինանսական միջոցներ տրամադրվում են, մասնավորապես օրենքը ասում է, որ կոնկրետ ֆունկցիայի խանգարումներ ունեցող երեխաների կրթությունը հանրակրթական դպրոցներում կազմակերպելու համար է տրամադրվում լրացուցիչ ֆինանսական լրացուցիչ ֆինանսներ դպրոցին։ Արդյոք չեք կարծում, որ այստեղից են գալիս այդ խնդիրները։ Խոսքը դրա մասին է, որ կարող է պատահի որևէ երեխա, որ չունենա որևէ ֆունկցիայի խանգարում բժշկական իմաստով, հա, սակայն նրա ամբողջական ներառումը դասաprocess-ում կազմակերպելու համար իսկապես անհրաժեշտ լինեն լրացուցիչ ֆինանսական միջոցներ։ Եվ մյուս կողմից, օրինակ լինի երեխա, որ ունի միայն ֆիզիկական հարմարեցման անհրաժեշտություն, այսինքն նրա ներառումը դպրոցում կազմակերպելու համար պահանջի մեկ անգամյան ներդրում, ենթադրենք մուտքերի հարմարեցում կամ դասասենյակի հարմարեցում եւ այլն, եւ ոչ շարունակական, հա, բայց այդ երեխան կոնկրետ այն դասակարգման խմբի մեջ, ում ըստ կարգի ֆինանսավորման մշտական այդ հավելյալ ֆինանսական ուժատակությունը նախատեսվում է։ Այստեղ ուզում ձեր կարծիքը լսել եւ նաեւ կրթության գիտության մշակույթի սպորտի նախարարության դիրքորոշումը, արդյոք այնուամենայնիվ առաջիկայում չեք մտածում, որ կարիք կա նախ վերանայել ներառական կրթության ֆինանսավորման կարգը եւ դարձնել այն ավելի ներառական կներեք տավտալոգիայի համար, այդ վարախավի համար, որպեսզի ապահովի իսկապես լրացուցիչ ֆինանսական օժանդակություն բոլոր այն դեպքերում, երբ որ երեխայի ներառումը հանրակրթական դպրոցում անկախ ֆունկցիայի խանգարում ունենալ չունենալու հանգամանքից տեղի ունենա։ Եվ սա իհարկե բնականաբար ուղիղ կապվում է երեխայի կրթության առանձնահատուկ պայմանի կարգի գնահատման մեթոդաբանության հետ, որը ներկայումս կրկին էլի մեծամասամբ կենտրոնացած է հենց ֆունկցիայի խանգարման վրա, որովհետև ֆինանսավորման բանաձևը ինքնին դաթելաթում է։ Հարցը սա է, թերևս ինքը երկար հնչեց, բայց կարծում եմ, եթե այդպես ամփոփ կարճ ձևակերպեմ, այդ ֆունկցիայի խանգարումով պայմանավորված ֆինանսավորման կարգը եւ դրանով պայմանավորված կրթության առանձնահատուկ պայմանի կարգի գնահատման մեթոդաբանությունը, արդյոք այս շղթան առաջիկայում վերանայելու մտադրություններ կամ մտքեր նախարարությունում կան, որպեսզի այդ process-ը ավելի ներառական լինի եւ ավելի մեծ ընդգրկում ունենա երեխաների, ովքեր որոնք ովքեր որ ունեն ֆունկցիայի խանգարում համեմատ։
Ուրեմն սկսեմ մի քիչ այլ կողմից, կրթանառատանտ պայմանների կարիքը, ինչպես նշեցի, սայի հանգարման բե սահմանվում հանրակրթան մասին օրենքում, որը 4 աստիճանով է սահմանվում եւ թեթեւ աստիճանի դեպքում, որի աջակցությունը տրամադրվում է հանրակրթական դպրոցում, լրացուցիչ ֆինանսավորում չի նախատեսվում։ Այս բարձրացված չափականակը գործում է միջին, ծանր եւ խորը աստիճանների դեպքում, եւ չմոռանանք, որ այդ բարձրացված չափականակը հատկացվում է երեխայի կրթության առանձնատու պայմանների կարիքը հոգալու համար։ Ես համաձայն եմ ձեզ հետ, որ միգուցե մենք չափանիշները, այո, ես ինքս իմ խոսքով նշեցի, որ գնահատման գործիքակազմը եւ չափանիշները վերանայելու կարիք ունենք, որովհետեւ այո, երբեմն դրանք չեն արտացոլում այն իրականությունը, որ այն խնդիրները, որոնց հետ երեխան բախվում է, կամ այն հնարավորությունները, որոնք պետք է ստեղծվեն երեխայի համար։ Սակայն ես ուզում եմ մեկ այլ կարևոր հանգամանք շեշտադրել։ Կրթության առանձնատու պայմանների կարիքը հոգալու համար նախատեսված ֆինանսական միջոցները ոչ միշտ է, որ ուղղված են լինում երեխայի համար հենց այդ կարիքները ապահովելուն։ Եվ դրանք մեծամասամբ, եթե նախկինում ուղղված էին լինում օրինակ աջակցող թիմի մասնագետների հաստիկների գոյացման համար, ապա այսօր որոշ դպրոցներում դրանք շարունակում են մնալ, մյուսներում դրանք արկած են։ Բայց ես կարծում եմ, այստեղ մոտեցման փոփոխության կարիք կա։ Ես չեմ ուզում խոսել ֆինանսական չափի մասին, բայց այն ինչ ունենք, կարող ենք մենք ավելի նպատակային կիրառել, եւ այո, դա լինի հասցեական, կոնկրետ երեխայի համար, կոնկրետ անհրաժեշտ պայմանները ապահովելուն ուղված։ Ես կարծում եմ, սա նաև մեթոդաբանության ուղված, որովհետև շատ հաճախ չեն պատկերացնում, թե այն գումարը, որը նախատեսված է երեխայի այդ կարիքները հոգալու համար, նախ դժվարանում են դուրս բերել այն կարիքները եւ այն պայմանները, որոնց կարիքն ունի երեխան, եւ դրանից հետո նոր ապահովել այդ պայմանները։ Իսկ այդ պայմանները շատ են, ձեր նշած թեկահարթակից սկսած, վերջացրած մինչեւ չգիտեմ, հատուկ լույսը իր սեղանի վրա, երբ օրինակ տեսողության խնդիր ունեցող երեխա է, եւ այլն։ Պայմանները շատ բազմազան կարող են լինել, ելնելով երեխայի կարիքին։ Շատ շնորհակալություն, Տիկին Սվաճյան։ Շատ հարցեր են ուղում մեր մասնակիցները ուսուցչի օգնականի հաստիքի հետ կապված։ Սկսած նրանից, թե ինչպեսի կրթական ցենզ է սահմանված ուսուցչի օգնական աշխատելու համար, եւ արդյոք օրինակ նոր ավարտ կամ մասնավորապես հարցերից մեկում նշվում էր Վանաձորի մանկավարժական համալսարանի հոգեբանության ֆակուլտետը ավարտած մասնագետը, ով չունի մանկավարժ հոգեբանի որակավորում, չի ստանում, այլ ստանում է պարզապես հոգեբանի որակավորում, արդյոք այս մասնագիտության տերմատիկ կարող են աշխատել ուսուցչի օգնական, եւ ընդհանրապես հարցերում նաեւ հնչեցվում էր, թե որոնք են հիմնական գործառույթները, ինչով, ինչպես ուսուցչի օգնականը կարող է եւ պետք է աջակցի ուսուցչին դասասենյակում, դասապրոցեսի ընթացքում այլ բոլոր երեխաներին պրոցեսի մեջ ներգրավել։ Ուրեմն կներեք Տիկին Սվաճյան, եթե մյուս խոսնակներից նույնպես ուզեն հնչեցված հարցերին առադառնալ, պարզապես կամ ինչ-որ ձեր բարձրացրեք կամ ձեր խոսափողը միացրեք եւ խոսնակից հետո նաեւ առադարձած արեք։ Ներեցեք, ես ուզում եմ նախորդ հարցին։ Տիկին Հովսեփյան, եթե կարելի է Տիկին Սվաճյանը պատասխանի իրենից հետո, հա։ Ես նախորդ հարցի մասին էի խոսելու, լավ, շատ բարի։ Ուրեմն, ինչպես գիտենք, մանկավարժի օգնականի հաստիքը նոր ինստիտուտ է մեր համակարգում, ու բնականաբար թյուրըմբռնման եւ ոչ այնքան ճիշտ պատկերացումների առիթ է հանդիսացել։ Հանրակրթության մասին օրենքն ասում է, որ երեխաների քանակի 10%-ի չափի դեպքում մեկ մանկավարժի օգնական է հատկացվում։ Այստեղ շատ կարևոր է մանկավարժի օգնականի գործառույթների ճիշտ դիտարկումը եւ նրան ոչ ավել, ոչ պակաս գործառույթներ ակնկալելը։ Մանկավարժի օգնականը, ինչպես ճիշտ նշում է իր անունը, պետք է օգնի մանկավարժին իրականացնել առավել արդյունավետ իրականացնել ուսումնական գործընթացը, այդ թվում նաև կրթության առանձնատու պայմանների կարիք ունեցող երեխաներին ներառման եւ ուսումնական գործընթացում մասնակցության հնարավորություններ առավել մեծացնելով։ Մանկավարժի օգնականը նախապես ուսուցչի կողմից պլանավորված եւ արդեն իսկ իր գործողությունները համաձայնեցված
շրջանակներում պիտի մասնակցի դասին եւ նախապես պիտի իմանա թե որ դասի ընթացքում, քանի որ մենք այսօր չունենք այնքան ռեսուրսներ, որ բոլոր դասարաններում ունենանք մանկավարժի օգնականներ, բայց մենք շատ լավ գիտենք, որ օրինակ այս դասի ժամին մանկավարժի օգնականի աջակցությունը ավելի կարևոր կլինի այս երեխայի կողքին, հաջորդ դասաժամին մյուս երեխայի կողքին կամ մյուս ուսուցչին ավելի շատ աջակցելու կարիք կլինի։ Այստեղ կարծում եմ շատ կարևոր է, որ նախապես պլանավորվի ամեն ինչը, նախապես համաձայնեցվի բոլոր աշխատանքները մանկավարժների եւ մանկավարժների օգնականների միջեւ, ինչպես ես իմ խոսքում նշեցի, թիմային աշխատանքը այս ամեն ինչի հաջողության գրավականն է եւ արդեն հնարավորություն կունենան առավել արդյունավետ աշխատել։ Ինչ վերաբերում է մասնագիտացմանը, թե ինչ մասնագիտությունների տեր մարդիկ կարող են աշխատել մանկավարժի օգնական, ապա բնականաբար կարող են աշխատել մանկավարժի կրթություն ունեցող մասնագետները։ Սակայն օրինակ ես այստեղ կարծում եմ, որ դպրոցը կարող է ինքը խաղալ եւ հասկանալ, թե ինչ տիպի, ինչ ուղղվածություն ունեցող մանկավարժի օգնականի կարիք ունի։ Օրինակ, եթե դպրոցում կան մի քանի լսողության խնդիրներ ունեցող երեխաներ, ովքեր ավելի նեղ մասնագիտական աջակցության կարիք կարող են ունենալ, մանկավարժի օգնական կարող են վերցնել որպես սուրդո-մանկավարժի որակավորում ունեցող մարդու, ով կկարողանա իր մասնակցությունը, իր մեծ աջակցությունը ապահովել ուսումնական գործընթացի ընթացքում։ Այսինքն, այս առումով պիտի շատ ճկուն լինել եւ հասկանալ, թե իրեն դպրոցի, իրենց աշակերտական կոլեկտիվի կարիքները որոնք են, եւ ըստ դրա որոշում կայացնել, թե իրենց ինչ տիպի կամ ինչ կարողություններ ունեցող մանկավարժի օգնականներ են անհրաժեշտ։ Ներողություն, մի բան հավելեմ կապ որակավորման պահանջի հետ, այո, դպրոցը պիտի լինի ճկուն, հաշվի առնելով, թե ինչ կարիքի մասնագետ է իրեն անհրաժեշտ, սակայն այստեղ ուզում եմ հստակ օրենքի կետով նշում անել, որ ուսուցչի օգնականի պաշտոնը զբաղեցնողը պետք է ունենա բարձրագույն մասնագիտական կարճագույն կրթություն կամ բարձրագույն կրթություն եւ վերջին 10 տարվա ընթացքում մանկավարժական առնվազն 3 տարվա աշխատանքային ստաժ։ Համենայն դեպս այս կետը կարևոր է եւ դպրոց ընդունելու ժամանակ պիտի տնօրենը ոչ միայն կարիքը հաշվի առնի, նաեւ օրենքի այս դրույթը պահպանի։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, Տիկին Հովսեփյան, համեցեք, ուզում եք նախորդ հարցին մեկնաբանել։ Շնորհակալություն եւ նախորդին եւ ներկա հարցերին, երկուսին էլ անդրադառնամ, ներողություն եմ խնդրում, պարզապես բավականին բաց հարցեր մնաց։ Ուրեմն տեսեք, ինչպես գիտեք, 2014 թվականի օրենքի փոփոխությունից հետո նաեւ փոխվեց երեխայի ֆինանսավորման կարգը, այսինքն այն ժամանակահատվածում, երբ յուրաքանչյուր կրթության առանձնատու պայմանների կարիք ունեցող բոլոր երեխաները ստանում էին հավասարաչափ գումար, որի մեջ ստացվում էր ոչ թե իհարկե հենված էր կարիքը, սակայն հիմնականում բաշխում էր սնունդ, տեղափոխման ծախսեր, տրանսպորտի գումար եւ բազմամասնագիտական թիմ, եւ մնացած արդեն օչային մնացորդը պետք է լիներ երեխայի կարիքի համար, սակայն այդպես չէր։ Դրանից հետո 2014 թվականի նոր օրենքով գումարը հատկացվելու է միայն երեխայի կարիքի համար, ուստի թեթև գնահատված երեխաները իրենք բարձրացված չափականակով չեն ստանում եւ միայն միջին եւ ծանրի դեպքում է, որ բարձրացված չափականակ եւ միևնույն ժամանակ որը կարիքներ ունեցող երեխաների դեպքում է բարձրացված չափականակ։ Այսօր մեր նախարարությունը հենց այն միտված այն ուղղությանը, որ յուրաքանչյուր երեխայի կարիքին համապատասխան պետք է գումարը ներդրվի, միգուցե ենթադրենք, ինչ որ դպրոցում հենց որ կարիքը կա թե քարտակներ պատրաստելու եւ մեկ անգամներ է դրվում օրինակ դիցուկ 5 միլիոն դրամ եւ ամբողջությամբ հարմարեցվում է, բայց հետագայում այդ երեխան կարիքը չի ունենում, բնականաբար այստեղ կոնկրետ ուշադրություն դարձվում է այդ երեխայի կարիքի, թեկուզ մեկ անգամյա կարիքի հոգալուն եւ հետագայում երեխայի կրթությունը համարժեք կազմակերպելուն։ Իսկ այն երեխաները, որոնք որ ունեն մշտական այսպես աջակցության կարիք, միգուցե ուղեկցորդի, այս պահին արդեն գնում է նրան, որ պետք է լրացուցիչ աջակցությունը, որպես այդպիսին ֆինանսական, տրամադրվի հենց այդ ուղեկցորդի
գումարի համար, որ երեխայի հետ մտնեն դասարաններ, մինչև այն ժամանակը, երբ որ երեխան արդեն այդ կարիքը չի ունենա և ինքնուրույն դասարանում կներառվի։ Այսինքն, որպես այդպիսին կարգում հենց ֆինանսավորման առումով նշված է սա, ուղղակի մենք պետք է կամաց-կամաց հասնենք դրան, որովհետև անգամ այդ բազմամասնագիտական թիմի փոփոխությունը ուսուցչի օգնականի նոր կարգի ներդրումը բավականին այսպես ստրեսային անցում եղավ, և մինչև այս պահը տեսեք արդեն քանի տարի է ուսուցչի օգնականը, որպես այդպիսին գործում է Սյունիքի մարզում, արդեն Երևանում, գրեթե բոլոր մարզերում, որոնք համընդհանուր ներառականություն ունեն, և մի շարք մարզերում արդեն կլինի, բայց դեռ խնդիր կա անգամ այս առումով հարցադրումների, թե որն է ուսուցչի օգնականի դերը։ Հստակ սահմանված է ուսուցչի օգնականի դերը, հստակ սահմանված է նաև պաշտոնային պարտականությունը և միևնույն ժամանակ այն մասնագիտական պահանջը, որը որ պետք է լինի, բայց դեռ թե դպրոցի տնօրենները, թե ցավով պետք է նշեմ նաև մարզպետարանի վարչությունները և Երևան քաղաքի վարչությունները, դեռ այս հարցերի տեղատարապի մեջ չեն կարող կողմնորոշվել, և այս պահին անգամ դպրոցներ կա, որ առաջարկում է ուսուցչի օգնական ուղղակի չունենան, որովհետև չունեն կապկու երեխա։ Բայց հարգելիներս, հիշեք, ուսուցչի օգնականը որևէ կերպ առնչություն չունի ամբողջական կապկու երեխայի հետ։ Այս ուսուցչի օգնականները յուրաքանչյուր 100 աշակերտին, նախկինում այդպես էր սահմանված, հետո դարձրեցին 150 մինչև աշակերտ, մեկ ուսուցչի օգնական է հասնում, և դիցուք ոչ մի դպրոցում 150 ներառված երեխա չկա, բայց կան ընդհանուր երեխաներ, ուստի ուսուցչի օգնականը բոլոր երեխաների համար է, որպեսզի աջակցության պահին անմիջապես աջակցությունը ցուցաբերի ուսուցչին նաև աջակցելով կրթական պրոցեսը կազմակերպելու։ Սրանք հարցերը իհարկե, որոնք որ շատ երկար քննարկման կարիք ունեն, և ես կարծ ժամանակահատվածում կդժվարանամ ամբողջությամբ ներկայացնեմ, բայց ամբողջությամբ կարգերը սահմանված են, կխնդրեմ ուսումնասիրեք, եթե հետագայում հարցեր մնա դրա մեջ, նոր հետո քննարկենք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն Տիկին Հովսեփյան, այստեղ այնուամենայնիվ թույլ տվեք մի փոքր մեկնաբանություն անել, ուսուցչի օգնականի սահմանված աշխատանքային պարտականությունների ցանկը, որ կարդում ես, տպավորություն է ստեղծում, որ սուպերմենի կարգի ինչ-որ մեկը պետք է լինի այդ ուսուցչի օգնականը, որը պետք է տիրապետի բոլոր առարկաների, բառացիորեն այդպես դրված է, բոլոր առարկաների չափորոշիչներին պետք է տիրապետի, բոլոր առարկաների պլանավորմանը պետք է տիրապետի, պետք է մասնակցի բոլոր հնարավոր փորձերում, և այնքան շատ բաներ պետք է ուսուցչի օգնականը անի, որ գործնականում ստացվում է, որ անիրատեսական է գտնել այդպիսի մարդ, ով մասնագիտորեն այնչափ հմուտ է, որ կկարողանա այդ բոլորը անել, այսինքն ինքը բոլոր առարկայական ուսուցիչներին, միայն մի օգնականը, որ կարողանա օգնի բոլոր առարկայական ուսուցիչներին, տիրապետի բոլոր առարկաների չափորոշիչներին, դա պրակտիկորեն անհնար տեղի ունեցող բան է, և ի հավելումն դրան 150 աշակերտի կտրվածքով մեկ ուսուցչի օգնականը, գործնականում այդ օգնականի աջակցությունը որևէ ուսուցչին ձգտելու է զրոյի, որովհետև փաստացիորեն անհնար է, որ մի մասնագետ կարողանա և մասնագիտորեն տիրապետել այդ ամեն ինչին, և հասցնել օգնել այն բոլոր ուսուցիչներին, ովքեր աշխատում են 150 աշակերտների հետ։ Այս իմաստով կարծում եմ սա հստակ քաղաքականության բաց է, որը չպետք է անտեսվի առնվազն, և որպես խնդիր պետք է ընդունվի, և որոշակի քայլեր պետք է ձեռնարկվեն, որպեսզի գործնականում այդ ուսուցչի օգնականների պրակտիկ աշխատանքը դառնա ավելի հասցեական, և իսկապես ուսուցիչները սկսեն տեսնել այն օժանդակությունը, որ կարող են ակնկալել և ստանալ ուսուցչի օգնականը։ Տիկին Նազարյան, եմ խնդրում, ես կհամաձայնվեմ ձեր ասացի հետ, տեսեք, մինչև ուսուցչի օգնականի առհասարակ լինելը, այդ նույն դասարանում ուսուցիչը մեն-մենակ էր բոլոր երեխաների հետ, և պարտավոր էր բոլոր կարիքները և խնդիրները ինքնուրույն հաղթահարել։ Այստեղ ոչ թե բեռը դրվելու է ուսուցչի օգնականի վրա, այլ պետք է ուսուցիչը օգնականը կարիքի դեպքում աջակցություն ցուցաբերի ուսուցչին առավելագույն որակով դասը պատրաստելու, և հենց այս սահմանազատումը, որը
որ չի դրվում, թերևս դրված է։ Հենց սա է խնդիրը, որ խուճապ է առաջանում եւ ուսուցչի օգնականը հաճախ դպրոցում անում է այն մնացորդ բոլոր գործերը, որոնք որ որևէ մեկը չի հասցնում։ Սա խնդիրը ոչ թե կարգերի կամ ինչ-որ բաների, այլ նաեւ մենք ունենք բաց վերապատրաստումների առումով եւ սահմանագծելու, թե որն է ուսուցչի օգնականի դերը, երբ է ինքը օգնություն ցուցաբերելու, երբ կարիքը կա, թե միշտ երբ որ ուսուցիչը օրինակ ցանկություն ունի սուրճ խմելու, ներեցեք կոպիտ համատության համար, բայց ցավոք այսպիսի իրողությունները կան այսօր։ Այո, այո, շատ շնորհակալություն։ Այս հարցին կարծում եմ, որ բոլոր են հարցերը, որոնք վերաբերում են ուսուցչի օգնականին, փորձեցինք առնվազն անդրադառնալ, չնայած վստահ եմ, որ դեռևս մնալու են բացեր պրակտիկ աշխատող ուսուցիչների համար, թե ինչ իրենք կարող են ակնկալել օգնականել, ուստի այստեղ նախարարությունը պարզապես կարող է ինչ-որ ուղեցույց կամ ինչ-որ ավելի բացատրական փաստաթուղթ մշակել, թե ինչ իսկապես այդ ամբողջ աշխատանքային նկարագրության շրջանակում ուսուցիչը գործնականում կարող է ակնկալել օգնականել, որ մի քիչ ավելի հասկանալի լինի։ Հաջորդ խումբ հարցերը վերաբերում էին բազմամասնագիտական թիմերին դպրոցում։ Գիտեք, որ նախկին մոդելով աշխատող ներառական դպրոցներ, այսպես կոչված ներառական դպրոցներ, ովքեր երեխա թվով ֆինանսավորում էին ստանում եւ ավելի ծավալուն ֆինանսական լրացուցիչ միջոցներ ունեին եւ կարողանում էին պահել ունենալ բազմամասնագիտական թիմեր, այո, ներառական դպրոցության ներդրման սկզբից ի վեր այդ դպրոցներն էին, որ կարողացան հաջող փորձ ձևավորել ներառական կրթություն իրականացնելու ուղված։ Սակայն նոր ֆինանսավորման համակարգի անցնելով շատ-շատ փորձառու նույնիսկ դպրոցների տնօրեններ սկսեցին բարձրաձայնել այս խնդիրը, որ թիմերը ըստ էության պահելու հնարավորություններ այլևս չեն ունենա, եւ այս իմաստով կդուժեն այն երեխաները, ովքեր կարիք ունեն այդ բազմամասնագիտական թիմերի կողմից տրամադրվող հավելյալ, եթե դուք գիտակ այդպես կոչեն, վերականգնողական ծառայությունների հանրակրթական ծրագրի ընթացք։ Եվ սրան զուգահեռ ստեղծվեցին այդ տարածքային մանկավարժող հոգեբանական աջակցության կենտրոնները, որոնք կոչված էին մասամբ լրացնելու այդ բնութների բաց դպրոցներում, բայց էլի գործնականում շատ-շատ են բարձրաձայնվում խնդիրներ առայն, որ տարածքային մանկավարժ հոգեբանական աջակցության կենտրոնների ընդգրկունակությունը շատ ցածր է, այսինքն նրանք չեն կարող ամեն օր լինել դպրոցում եւ ամեն օր կամ գոնե օրը մեջ հաճախականությամբ ծառայություններ մատուցել երեխաներին, ովքեր որ դրա կարիք ունեն։ Այս իմաստով ինչպես կմեկնաբանեք, տվյալ դեպքում կրկինք անվեր հարցերի մեծ մասը Տիկին Սվաջանյանին ուղված ես հարցադրումը կխնդրեմ առաջին հերթին պատասխան Տիկին Սվաջանը, բայց նաեւ մյուս բոլոր խոսնակները եւս, եթե ասելիք ունենան, ուղղակի խնդրում հաջորդաբար ձեր խոսակցությունները միացնեք, որպեսզի կարողանանք հերթով պատասխանել։ Համեցեք Տիկին Սվաջանը։ Ես ինքը շատ կարևորում եմ այս հարցը եւ դպրոցներում բազմամասնագիտական թիմերի առկայությունը միանշանակ վստահ եմ, որ հնարավորություն է տալիս առավել նպատակային իրականացնել երեխային դրամադրվող աջակցությունը եւ թիմով աշխատելու առավել մեծ հնարավորություններ ունենալ։ Բայց այստեղ հարցը պետք է երկու տեսանկյունից նայել։ Մի դեպքում, երբ որ դպրոցում առկա է լինում աջակցող թիմ, շատ հաճախ կրթության առանձնատու պայմանների կարիք ունեցող երեխան ընկալվում է որպես այդ թիմին պատկանող երեխա, եւ շատ հաճախ մանկավարժները ուսումնական գործընթացում երեխային փոքր դժվարությունների հանդիպելու դեպքում անմիջապես ուղղորդում են դեպի աջակցող թիմի մասնագետներ։ Սա կարծում եմ կրկին թյուրըմբռնման եւ մասնագետների գործառույթների ընկալման խեղաթյուրման խնդիր է, եւ կարծում եմ այս հարցում մենք նույնպես կանոնակարգման կարիք ունենք։ Մյուս կողմից, երբ որ տմակների մասնագետներ են աջակցությունը տրամադրում, ես իմ խոսքում արդեն նշեցի, որ քանի որ տմակների մասնագետների ծանրաբեռնվածության վերաբերյալ հստակ չափորոշիչներ չկան, երբեմն իրենք այն ծավալով, որի կարիքը կլիներ, որ նարավել արդյունավետություն կապահովել դպրոցում նրանց առկայությունը, ներկայությունը եւ մանկավարժների թիմային աշխատանքի իրականացումը հնարավոր չի լինում ապահովել, ինչի արդյունքում շատ լինում է կտրված եւ փոքր ֆրագմենտար աջակցություններ են իրենք տրամադրում երեխաներին, զուտ երեխաներին տրամադրվող աջակցության տեսքով, եւ մանկավարժների հետ թիմային աշխատանքն իրականացնել հնարավոր չի լինում։
Ես կարծում եմ, այս հարցը հնարավորություն կա լուծելու այն առումով, միգուցե պիտի վերանայվի մեխանիզմը, որով ունենում են դպրոցները բազմամասնագիտական աջակցող թիմեր, բայց այնուամենայնիվ այն դպրոցները, որոնք ունեն բավարար թվով միջին եւ միջինից բարձր ֆունկցիայի խանգարում ունեցող երեխաներ, իրենք ստանում են բարձրացված չափականակի ֆինանսավորում, հետեւաբար իրենք իրենց միջոցներով կարող են պահել բազմամասնագիտական թիմի մասնագետներին։ Իսկ բոլոր այն դպրոցները, որտեղ քիչ են այդ երեխաների քանակը, բնականաբար այդ հաստիքի համար գումարը չի գոյանում եւ բնականաբար այդ երեխաները պիտի ծառայությունը ստանան տմակների կողմից։ Այլը խնդիրը, որ մենք պիտի կարողանանք տմակների կողմից մատուցվող ծառայությունների չափաբաժինը ավելի հստակեցնենք, ինտենսիվությունը ավելի շատացնենք եւ թիմային աշխատանքի վրա ավելի շատ աշխատենք։ Շնորհակալություն Տիկին Սվաջան, իրոք շատ կարևոր դիտարկում արեցիք, որ այո, շատ-շատ հայտնի ներառական դպրոցներ կան, որոնք նախկինում այդ բազմամասնագիտական թիմեր ունեցել են, բայց այո, երեխաները գալով դպրոց, ըստ էության, իրենց ամբողջ ժամանակ անց են կացրել թիմերի հետ աշխատանքում եւ դասասենյակ շաբաթական 10 րոպեով կամ 1 անգամով են կարողացել մտնել, իսկ սա իսկապես չի կարելի կոչել ներառական գործություն։ Եթե այլ խոսնակներ բազմամասնագիտական թիմերի հետ կապված մեկնաբանություններ ունեն, Տիկի Մարտիրոսյան, տեսնում եմ դուք ձեռք եք բարձրացրել, համեցեք։ Ես անկեղծ ասած այդ հենց այս վերջին այս հարցին էր վերաբերվում ամբողջ խոսակցությունը, որ դպրոցներում այդ թիմի տմակից եկող աջակցման կենտրոնից եկողները մարզերում ինչքանով են կարողանում ճիշտ մատուցել այդ աշխատանքը, քանի որ եթե դպրոցը ունի Եվ նաև ուզում էի ճշտել, քանի երեխա պետք է լինի դպրոցում, որպեսզի թույլատրվի մասնագետ պահել, քանի երեխայի դեպքում է դա թույլատրվում, որպեսզի արդեն նեղ մասնագիտական թիմ լինի դպրոցում, եւ ոչ թե այլ տմակի աճակցող խմբով գա, երկու կամ շաբաթամեջ մեկ անգամ ընդհանրացնի որոշակի գործառույթ, եւ այդպես ոչ լիարժեք տրված գիտելիքներով հետ վերադառնա, եւ երեխան ամեն դեպքում չստանա նորից այդ մասնագիտական մոտեցումը։ Դրա համար ցանկանում եմ ճշգրտել, քանի երեխայի դեպքում է մասնագետներ թույլատրվում եւ օրենքով, եւ տնօրենը ինչ իրավունք ունի այս դեպքում, կամ մասնագետը երբ որ դիմում է դպրոց, ինչ դեպքում կարող է դիմել, որպեսզի ընդգրկվի այդ դպրոցում աշխատանքի մեջ։ Շնորհակալություն, Տիկին Սվաջան, կպատասխանեք։ Ես կարծում եմ, այստեղ մենք պիտի կրկին տարբերակենք կրթության առանձնատու պայմանների կարիք ունեցող երեխաներին ըստ իրենց ֆունկցիայի ծանրության աստիճանի, հանգարման աստիճան։ Ինչպես նշեցի, թեթևի դեպքում դպրոցը կարող է ունենալ շատ թեթև աստիճան երեխաներ, սակայն այդ երեխաները լրացուցիչ ֆինանսական միջոցներ չեն բերում դպրոց։ Իսկ մյուս երեխաները ըստ իրենց ֆունկցիայի հանգարման աստիճանի տարբեր չափաբաժնով են բերում։ Ընդհանուր առմամբ կարող եմ ասել, որ մեկ մասնագետի դեպքում հաստիքը գոյանում է 15 երեխայի սպասարկման դեպքում, մեկ դրույք հաստիքը, բայց բնականաբար դպրոցում առկա երեխաների այդ բարձրացված չափականակից գոյացած ռեսուրսների դեպքում նոր տնօրենը կարող է որոշում կայացնել եւ կարող է ունենալ այդ հնարավորությունը ունենալ այս կամ այն մասնագետը։ Շնորհակալություն, եթե այլ խոսնակներ չեն, ես կեսպես մի հարցադրում եւս։ Ենթադրենք թեթեւ աստիճան է այդ երեխաների հետ կապված, թեթեւի մեջ են մտնում, բայց նրանք եւս նույնպես աջակցության կարիք ունեն եւ նրանք էլ որոշակի թվականակ են կազմում դպրոցում եւ նրանք էլ կարիք ունեն այդ աջակցմանը, թեկուզ թեթեւ են, եւ եւս մեկ կամ երկու հանդիպումը չի կարող այդ խնդիրը նորից լուծել։ Ներողություն, ես ուղղակի պիտի խնդրեմ, մենք ունենք եւս երկու շատ կարեւոր հարցադրումներ, որոնց վերաբերյալ պետք է խոսենք, իսկ մեր ժամանակը արդեն ըստ էության ավարտվել է եւ մի քանի րոպե պետք է կազմակերպիչներին խնդրենք, որ մեզ եւս տրամադրվեն, որտեղ երկու կարեւոր հարցադրումներ կան, որ ես պետք է անպայման հնչեցնեմ։ Կարճ Տիկին Հովսեփյան, եթե ուզում եք պատասխանել։ Տիկին Նազարյան, ես ձեռք եմ բարձրացրել կանոնավոր աշակերտի նման, բայց կարծես թե չէ, ես տեսա ձեր ձեռքը, պարզապես եթե այս վերջին հարցին է վերաբերվում։ Այո, շատ կարևոր հարց է եւ այս հարցերը չեն կարող, հա, այսպես ուղակի անցնենք, որովհետեւ երբ կան հարցեր ու մարդիկ ունեն այդ խնդիրը, ապա պետք է պատասխան ունենան։
Տեսեք, ուսուցչի օգնա բազմամասնագիտական թիմերը այս պահին ձևավորվում են այո միջին եւ ծանր երեխաների 15 կամ 7 պլյուս երեխաների դեպքում կես ծրույք հաստիկ տրամադրելով դպրոցներին եւ այն երեխաները, որոնք այն դպրոցները, որոնք ունեն առհասարակ միջին կամ ծանր կարիքներ ունեցող երեխաներ, իրականում այս դպրոցներում բազմամասնագիտական թիմի առկայության կարիքը ամենևին չկա։ Եվ երբ որ բազմամասնագիտական թիմը լինում է, այս պարագայում այո ուսուցիչները ակնկալում են իրենցից ավելի շատ, որ այդ երեխաների հետ աշխատեն մասնագետները, քան իրենք։ Երբ թողնում ես այս երեխաներին ուսուցիչներին, այսինքն դասարանում, միայն աջակցող կենտրոնների մասնագետների աջակցության արդյունքում նոր ներառականությունը կլինի։ Իսկ այն դպրոցներում, որտեղ որ իրականում կան ծանր և միջին կարիքներ ունեցող երեխաներ, ցանկալի է լինեն բազմամասնագիտական թիմի անդամները, մասնավորապես երբ կա բարքային կարիքներ ունեցող երեխաների հիպերակտիվություն, այս ժամանակահատվածում այս երեխաների սահուն ադապտացիոն փուլի անցումը եւ բարքային նորմերի, այսպես ասած, համաների բերելը ամբողջական հենված պետք է լինի մասնագետների աջակցության շնորհիվ։ Եվ երբ որ մենք ասում ենք, որ նախկինում կային բազմամասնագիտական թիմի անդամներ, ովքեր որ ամենաշատը երեխաներին իրենց սենյակներում էին պահում, այստեղ խնդիրը ոչ թե մոդելի վրա տեսեք, այլ տեսեք բազմամասնագիտական թիմի բաց աշխատանքի, սխալ աշխատանքի ներողություն եմ խնդրում մասնագետներին, որ մի քիչ կոշտ եմ այս գնահատումը տալիս, բայց սխալ աշխատանքի արդյունքում, ինչու, որովհետև իրենք պարտավոր են նաև աշխատել այդ ուսուցիչների հետ, որպեսզի երեխային ուսուցիչը առավելագույն ճանաչի, ոչ թե իրենք ճանաչեն, այլ ուսուցիչը, և ճանաչելով երեխայի կարողությունները կարողանան դասարաններում ներառականություն իրականացնել, բայց որպեսզի երկու մեծահասակ իրար հետ հաղորդակցման դժվարություն չունենան, ամենահեշտ տարբերակն է եղել երեխային իզոլացնել դասարանից և իրենք տանեն երեխայի զբաղվածություն ապավեն։ Սրանք ոչ թե մոդելների խնդիր են եղել, այլ ճիշտ կազմակերպման խնդիր, որի խնդիրը չունեցել մի շարք այլ դպրոցներ և փայլուն իրականացրել են ներառական կրթություն։ Շնորհակալություն։ Շնորհակալություն Տիկին Հովսեփյան, եւ եւս երկու խումբ հարցեր կան, որ ես անպայման ուզում եմ առադառնալ։ Թերևս մեկ ավելի տեխնիկական է, Տիկին Սվաճյան, շատ հարցեր են ուղղում վերապատրաստումների մասին, արդյոք նոր մարզերը, որտեղ որ ամսում է կատարվում համընդհանուր ներառական կրթության, արդյոք այդ մարզերում ուսուցիչները կարող են ակնկալել մինչև սեպտեմբեր վերապատրաստումներ ներառական կրթության իրականացման ուղղված, և ընդհանրապես նույնիսկ նախկին մարզերը, որտեղ որ արագ ամսում է կատարվել և վերապատրաստումները լիարժեք ուսուցիչները չեն ստացել, այս իմաստով ինչ նոր քայլեր է նախատեսվում նախարարության կողմից, պետք է խնդրեմ հնարավորինս սեղմ և ինֆորմացիա ուղղակի պարունակող ձևով պատասխանենք, և ևս մեկ հարց կտամ ու կփորձենք ամփոփել, համեցեք։ Ուրեմն ՀՄԿ-ի կողմից իրականացող վերապատրաստումները, մենք ունենք պլանային վերապատրաստումներ, սակայն որոնք պլանավորում ենք ավելի online-ել, և ուղղվածությունը online-ել և նաև ինտենսիվությունը online-ել, ավելի մեծացնել, բայց հարցը հնչեց նաև նոր անցնող մարզերի, որոնք այս տարի շատ կարևոր է, որ իրենց պատշաճ ուշադրություն հատկացվի և նախապատրաստվեն։ Ես ուզում եմ նշել, որ թե Կոտայքի, թե Գեղարքունիքի մարզերի բոլոր հանրակրթական դպրոցների մանկավարժների համար արդեն իսկ ՀՄԿ-ի մասնագետների կողմից իրականացվել է դպրոցական մակարդակի գնահատում և աջակցություն մոդուլով դասընթացը, այսինքն իրենք նախնական պատկերացում արդեն ունեն ինչ է համընդհանուր ներառումը և որոնք են իրենց գործառույթները լինելու։ Այս իրավիճակով պայմանավորված տմագների վերապատրաստումները մի փոքր հետաձգվեցին, հուսանք վարակի տեմպերը կնվազեն, և մենք ամառվա կեսից սկսած պլանավորում ենք ինտենսիվ արդեն տմագների կարողությունների զարգացման ուղղված վերապատրաստման դասընթացներ իրականացնել, այնպես որ գործընթացը սահուն գնում է, պլանավորված ընթանում է։ Շնորհակալություն, և ես վերջին հարցն եմ ուզում ուղղել, այստեղ պետք է խնդրեմ Տիկին Սվաճյանի իհարկե որպես նախարարության ներկայացուցիչ առաջինը պատասխանի, բայց կուզեմ լսել նաև մյուս մասնակիցների մեկնաբանությունները։ Արտակարգ դրությամբ պայմանավորված, ինչպես գիտեք, մարտի 16-ից փաստացի Հայաստանի Հանրապետության բոլոր հանրակրթական դպրոցներն անցան հեռավար առցանց ուսուցման, և այստեղ էլ ավելի սրվեցին կրթության առանձնատու պայմանների կարիք ունեցող երեխաների կրթության ապահովման որակին վերաբերող խնդիրները,
Եվ սեպտեմբերին ընդհանրաշ Տիկին Սվաջյան, բոլորս էլ հասկանում ենք, որ դեպքերը չեն նվազում վարակակիրների եւ շատ-շատ մեծ է այն հավանականությունը, որ սեպտեմբերից մենք կշարունակենք հեռավար ձևաչափով դպրոցների աշխատանքը։ Ինչ քայլեր են ձեռնարկվում ներկայումս նախարարության կողմից մասնավորապես կրթության առանձնահատուկ պայմանների կարիք ունեցող երեխաների կրթության կազմակերպման առումով, հատկապես երբ խոսքը գնում է մտավոր որ ֆունկցիայի խանգարում ունեցող երեխաների կրթությունը կազմակերպելուն, որովհետև բոլորս էլ հասկանում ենք, որ եթե հնարավորական խնդիր է, այստեղ պետք է որ շատ մեծ խնդիրներ չառաջանան, հա, եւ ընդհանրապես կուզեմ նույնիսկ բոլոր մասնակիցներն են իրենց տեսակետով ծիսվեն այ հերավարի անցման ընթացքում, ինչպես կարելի է առավելագույնս աջակցել ուսուցիչներին, ընտանիքներին, երեխաներին, որպեսզի այս խմբի երեխաների կրթության կազմակերպումը ևս ծառայի։ Համեցեք Տիկին Սվաջյան եւ հաջորդիվ ես մյուս խոսնակներին ևս խոսելու հնարավորություն տամ։ Համեցեք։ Ես ուզում եմ ևս փաստել, որ այս անցումը այս ժամանակաշրջանում, երբ որ մենք կտրուկ անցում կատարեցինք հեռավար ուսուցման, ուսուցիչները չնախապատրաստված էին, թեև շատ լավ մոբիլիզացրեցին իրենց ուժերը եւ այլն, բայց այնուամենայնիվ մենք կարող ենք արձանագրել, որ կրթության առանձնահատուկ պայմանների կարիք ունեցող երեխաները այնուամենայնիվ դուրս չմնացին, բայց ոչ պատշաճ ձևով շատ հաճախ ներգրաված եղան ուսումնական գործընթացում։ Այո, մենք չգիտենք հաջորդ ուսումնական տարում ինչպես կլինի, ես ուզում եմ պարզապես ևս մեկ անգամ շեշտել։ Կլինի հեռավար կրթություն, թե կլինի առերես կրթություն, միևնույնն է, կրթության առանձնատուկ պայմանների կարիք ունեցող երեխայի կրթությունը կազմակերպվում է ըստ իր անհատական ուսուցման պլանի, այսինքն պետք է իրականացվեն բոլոր այն գործողությունները, բոլոր այն քայլերը, որոնք նախանշված են երեխայի աուգում։ Ես բնականաբար շատ լավ հասկանում եմ, որ կլինեն երեխաների խմբեր, ում էկրանի առաջ պահելը, ում խմբով միաժամանակ, խմբի հետ միաժամանակ մասնակցություն ապահովելը եւ արդյունավետ մասնակցություն ապահովելը, ոչ թե ֆիզիկապես երեխային էկրանի առաջ պահելը, շատ բարդ կլինի։ Այս դեպքում բնականաբար մենք առաջարկում ենք եւ ամբողջ այս ընթացքում, երբ որ հեռավար կրթություններ իրականացվում, ՀՄԿ-ն անդմեջ իրականացրել է խորհրդատվական հանդիպումներ տմակների մասնագետների համար եւ ենթադրվում է, որ այս շփման պիտի շարունակվի մինչեւ տմակների մասնագետների կողմից մինչեւ հանրակրթական դպրոցներ, որպեսզի կարողանան թեկուզ փոքր խմբերով, թեկուզ ծնողի հետ անհատական աշխատանք իրականացնելով, ընդ որում այստեղ շատ կարեւոր է կրկին և աջակցող թիմի մասնագետների և ուսուցիչների համաձայնեցված աշխատանքը և պլանավորումը, թե յուրաքանչյուրն իր մասով հեռավար տարբերակով ինչպես է պլանավորում և ինչպես է պատրաստվում իրականացնել ներառական կրթությունը։ Այստեղ ևս ուզում եմ ընդգծել, որ շատ հաճախ թյուրըմբռնում էր լինում և կարծում էին, որ երեխային միայն մասնագիտական աջակցություն տրամադրելը հեռավար պայմաններում դա արդեն ներառական կրթություն իրականացնելն է։ Բնավ ոչ, բնականաբար երեխային պիտի մաքսիմալ փորձել ներառել ուսումնական գործընթացում, ես որպեսզի չտպավորություն չստեղծվի, որ ես չեմ պատկերացնում, որ կլինեն երեխաներ, ում հետ դա անհնար կլինի, այո, կլինեն երեխաների խումբ, կլինեն երեխաներ, ում հետ կարող է թվալ, որ դա դժվար է, բայց այնուամենայնիվ փորձելու եւ ճիշտ մոտեցումներ կիրառելու դեպքում միանշանակ շատ հարցեր կհաղթահարվեն, բայց այո, կարող են լինել երեխաներ, մասնավորապես վարքային մտավոր լուրջ ավելի դժվարություններ ունեցող երեխաներ, ովքեր դասարանի հետ համընթաց կդժվարանան, բայց սա չի նշանակում, որ ուսուցիչը չպիտի աշխատի եւ աուգով նախանշված գործողությունները չպիտի իրականացնի այդ երեխայի հետ։ Շնորհակալություն Տիկին Սվաջյան, ես խոսք ուզում եմ տալ Տիկին Մկրտչյանին, որտեղ աղոթ ձեռք են բարձրացրել, այնուհետև Տիկին Պետրոսյանին, ով նույնպես ձեռք են բարձրացրել, համեցեք Մկրտչյան։ Ուրեմն կոնկրետ այս տարվա մարտամսվանից զբաղվելով այս խնդրին, ես ուզում եմ, որ բոլորիս համար մի բան պարզ լինի ու ավելի ակնհայտ լինի, նախքան բուն կրթությունը կազմակերպելը, մենք պիտի գիտակցենք, որ հատկապես համայնքներում ներառված երեխաները կամ այդ ներառված կարելի ասել խմբերը հիմնականում սոցիալական շատ ծանր վիճակում ապրող նաև խոցելի խմբեր են համարվում եւ նախ եւ առաջ պիտի կարողանանք այդ ընտանիքների համար ապահովել այդ նյութատեխնիկական բազան, համակարգիչ կլինի, իսկ համակարգիչ կամ չգիտեմ պլանշետից առաջ նաև ինտերնետի խնդիրը։ Այդ երբ որ ես լուծումներ էի առաջարկում, ես այստեղ կետերից մեկում նշեցի, որ շատ եմ կարևորում համայնքի անմիջական մասնակցությունը այս հարցում եւ հատկապես համայնքապետի ակտիվ համագործակցությունը դպրոցի հետ,
եւ ի վերջո պիտի բոլորս էլ հասկանանք, որ երեխայի համայնքում ապրող երեխայի կրթության ապահովման եւ այդ կրթության իրավունքի սահմանման համար նախև առաջ տնօրենի մանկավարժական անձնակազմի հետ նաեւ պատասխանատու է համայնքապետը։ Շատ ընտանիքներ մեր դպրոցի փորձից ասեմ, չկարողացան մասնակցել դասերին, հենց ամսական թեկուզ այդ որոշակի կտրվածքով գումար ունենալու եւ ինտերնետի գումար մուծելու համար։ Նախև առաջ մենք պիտի կարողանանք այս տեխնիկական խնդիրները լուծել ու նոր արդեն համապատասխան մասնագետների հետ փորձենք այդ ընտանիքներին, երեխաներին մտածել ինչպես արդեն էկրանի մոտ դնել։ Մենք ունենք մի հատ գլոբալ ու լուրջ խնդիր եւ այդ հիմքը առանց կարգավորելու ու հիմնավոր լուծումներ տալու փորձում ենք Միքայել արդեն առաջ գնալ։ Ինձ թվում է առաջին հերթին ուշադրությունը պետք է հենց այստեղ սևեռել եւ հնարավորինս ամեն ինչ անել, որ սոցիալական խոցելի խմբերը ոչ մի պարագայում այդ գործընթացից դուրս չմնան, նախ եւ առաջ ապահովեն ամենացածր գոնե պայմանները երեխաներին էկրանի առաջ ապահովելու համար։ Շնորհակալություն։ Շնորհակալություն Տիկին Մկրտչյան, Տիկին Պետրոսյան, Անահիտ, Տիկին Հովսեփյանին ձայնակատամ, համեցեք։ Նախորդ հարցի հետ կապված ես համաձայն եմ Իս Վաճանի և Մկրտչյանի հետ, եւ միանշանակ շատ կարևոր է, որ այն ձեռքբերումները, որ մենք ունենք մեր առաքան թվության ոլորտում, շնորհակենք նաեւ ապահովել էլեկտրոնային հարթակ եւ որոշ դժվարություններ իհարկե կան, շատ դժվարություններ կան, բայց կան նաեւ առավելություններ այն առումով, որ նույն ուսումնականներ կարելի է շատ համընդհանուր ձևավորման մատուցել եւ ավելի ներգրավող կլինի բոլոր երեխաների համար։ Փորձենք այլի մասնակցությունն ապահովել երեխայի ընդհանուր գործընթացում, բայց միանշանակ կարիք կա նաեւ աջակցություն երեխային հավելյալ աջակցություն դրամատրել, որ կարողանա ներգրավել ուսումնական գործընթացում։ Եվ հաջորդ հայտարարությունը, որ ուզում եմ անել, խոսքնած, որ իսկապես շատ քիչ են հայալեզու պետական ուղեցույցները, ձեռնարկները, եւ կրկին հաստատ ամերիկյան դեսպանատան աջակցությամբ իմ կողմից հրատարակվել է ձեռնարկ ներառական կրթության գործնականում, որը բավականին գործնական խորհուրդներ է տալիս ուսուցիչներին կազմակերպելու երեխայի կրթությունը։ Ես հավաքում դրեցի այդ հղումը, էջը, որտեղից կարող են ներդրել ձեռնարկը, հիմա նորից կդնեմ, ուրախ կլինեմ, որ ծանոթանաք եւ կիրառեք ձեր աշխատանքը։ Շնորհակալություն Տիկին Պետրոսյան, Տիկին Հովսեփյան։ Ես խնդրեմ մյուս խոսնակները, ովքեր որ ուզեն անդրադառնալ, ձեր պատրաստեմ, որ ես իմանամ հաջորդ ձայն տամ, թե փորձեմ արդեն ապացուցել, որտեղ ժամանակը արդեն վերացել է։ Համեցեք Տիկին Հովսեփյան։ Նախ, քանի որ արդեն վերջին հարցն է, ուզում եմ շնորհակալություն հայտնեմ այսքան հարցերի եւ հետաքրքրության առումով, եւ կխնդրեմ այդ բոլոր հարցերին փորձեք գտնել մասնագետներ եւ պատասխաններ ստանաք, որպեսզի նոր ուսումնական տարում այլևս ձեր հարցեր չլինեն, այլ ունենան պատասխաններ։ Ինչ վերաբերում է հեռավար կրթությանը, ասեմ ձեզ, այո, մենք այս տարի, եթե այսպես համաճարակային իրավիճակում շատ արագ կարողացանք կազմակերպել եւ քիչ թե շատ որակյալ կազմակերպեցինք հեռավար կրթությունը, բայց ցավոք ներառականությունը չկարողացանք ամբողջական ապահովել մեկ պարզ պատճառով, որ բոլորը չի որ պատրաստված էին դրան։ Ինչն է չպատրաստված լինելու խնդիրը, չկային ծրագրեր, որոնցով շատ երեխաներ կկարողանային ներգրավեին։ Պետք է համակարգիչներ նախ ունենան բոլոր երեխաները, երկրորդ այդ համակարգիչները պետք է զինված լինեն։ Զինված հատուկ ծրագրերով, մեթոդներով, որպեսզի ուսուցիչն էլ ունենա հնարավորություն շատ երեխաների ներգրավել, տեսողական պատկերներով, լսողական ձայնային, այսպես մի շարք վարժությունների միջոցով եւ այլն։ Իսկ ուսուցիչները, քանի որ նախկինում չունեին այդ փորձառությունը, չեն հասցրել անմիջապես պատրաստվեն։ Եւ կարծում եմ, որ այս ամառվա ընթացքում պետք է նախարարությունը հանձն առնի այն հանգամանքը, որ դասերը հնարավորություն տրվի ուսուցիչներին տեխնիկական առումով, մեթոդական առումով եւ նյութական առումով այնքան,
որ կարողանան այնպես կազմակերպել, որ բոլոր երեխաները օգտվեն։ Թերևս մեկ շատ կարևոր բան եմ նշեմ, որ հենց երեք հանդիպել եմ իմ նախկին աշակերտներից մեկի ծնողի հետ, ով շատ ուրախացած ասեց, գիտեք, հեռավար կրթության արդյունքում երեխայի մոտ շատ ավելի մեծ թռիչքային աճ է գրանցվել, և սա պատճառն այն է, որ շատ երեխաներ սիրում են առավել հեշտությամբ հաղորդակցվել համակարգչի միջոցով, քան տետ-ատետ հաղորդակցման, և նաև այս առումով դրական շատ երեխաների վրա ընդդադար ցելը, բայց այ չեմ կարող նույնը ասել լսողության կարիք ունեցող երեխաներին, տեսողության կարիք ունեցող երեխաներին, բարքային խնդիր ունեցող շատ երեխաների, թերևս շատերը ներառվել են, այսինքն մեզ այստեղ պետք է աշխատանքներ գործադրենք, որ սեպտեմբեր ամսին այն առավելագույն միջոցները ցուցաբերվի, որ նվազագույն լինի արդեն չմասնակցողների թիմը եւ առավելագույն մասնակցողներ լինեն։ Աշխատելու կարիք կա և շատ շնորհակալ եմ բոլոր այն ուսուցիչներին, ովքեր այս ամբողջ ընթացքում պատվող տարան այս խնդիրը, և միևնույն ժամանակ ասեմ նաև, որ այստեղ նաև շահեցին այն երեխաները, ովքեր ունեն բազմամասնագիտական թիմի դպրոցները, որոնք ունեն բազմամասնագիտական թիմեր, այս բազմամասնագիտական թիմի բոլոր անդամները, բոլոր ամբողջ ընթացքում երեխաների հետ անհատապես աշխատեցին, որ երեխաների զարգացումը չկանգնի և շարունակական լինի, և անգամ տեղյակ են, որ մինչ օրս աշխատում են նվիրումով և առհասարակ չեն էլ սպասում, որ իրենց պետք է ասեն, արդեն երեխաները արձակուրդային գործընթացի ժամանակահատվածի մեջ են։ Այնպես որ բոլորի շատ շնորհակալ եմ, աշխատեք նույն ոգով, նույն եռանդով և համախմբված։ Շնորհակալություն կազմակերպման համար։ Շնորհակալություն Տիկին Հովսեփյան, և այսպիսով ես ուզում եմ ամփոփել այսօրվա մեր քննարկումը։ Շատ շնորհակալություն բոլոր խոսնակներին, բոլոր մասնակիցներին, հետաքրքիր մտքերի, հետաքրքիր զեկույցների, հետաքրքիր հարցերի։ Ես ներողություն եմ խնդրում, մենք ունենք գրեթե 1500 մասնակից, եթե չեմ սխալվում, և օբյեկտիվորեն ուղղակի հնարավոր չէր բոլոր հարցերին, որոնք որ դրվեցին Q&A section-ում առաջադառնալ, և ես հույս ունեմ, որ կազմակերպիչները որևէ կերպ կկարողանան առանձնացնել այդ հարցերը, խմբավորել և գրավոր ձևով հրապարակել հարցերի պատասխանները, որովհետև դրանք շատ կարևոր են, և կարևոր է, որ ուսուցիչները իրենց ուզող հարցերի պատասխանները, գործնական լուծումները կարողանան ունենալ։ Ամփոփելով, ես ուզում եմ այնուամենայնիվ վերադառնալ իմ սկզբում հնչեցրած մտքին, որ այո, մենք շատ խոսում ենք շատ, և հասկանալի է, որ շատ գործնական աշխատող դասարանում 30-35 աշակերտի հետ աշխատող ուսուցիչները բախվում են շատ տեխնիկական խնդիրների, գիտելիքի պակասի, շատերին թվում է, որ իրանք պետք է գնան ևս մի մասնագիտություն, հատուկ մանկավարժի մասնագիտություն ստանան, որպեսզի կարողանան ներառական կրթություն իրականացնել, բայց այնուամենայնիվ ես հույս ունեմ, որ կգա մի պահ, երբ որ մենք կդադարենք ներառական կրթությանը վերաբերվել որպես հատուկ կրթության այլ ընտրանքի, և կսկսենք վերաբերվել ներառական կրթությանը որպես հնարավորություն դասասենյակում լինել ճպուն, լինել ազատ, կիրառել այն մեթոդը, որը որ հենց այդ պահին է կարևոր, չկարչել են բոլոր կարգերից և չսպասել հրահանգումների վերադասից, տնօրենից, մասվարներից, նախարարությունից, այլ լինել նախաձեռնող, լինել ստեղծագործ, առերեսվել են խնդիրներին, որ դուք ձեր դասարանի աշակերտների հետ բախվում եք դասասենյակում, և գտնել միասին համագործակցային ուղիներով լուծումները այդ խնդիրների։ Միայն այդ դեպքում մենք կարողանանք հասնել այն իդեալական իրավիճակին, որը որ կարողանան կոչել ներառական կրթություն, և միայն այդ պահից սկսած կդադարեն բոլոր տեսակի խոսակցությունները խնդիրներով երեխաների, ներառված երեխաների և մնացած բոլոր այդ բարդպիտակները, որ մենք ամենուր փորձում ենք մեր երեխաներին։ Շատ կարևոր մի հարց կա, որը որ ներառական կրթության կոնցեպտում մի քիչ անտեսված է, և սա էլի ներդասարանային մշակույթին է վերաբերվում, ուսուցիչ աշակերտ վերաբերմունքին։ Շատ-շատ երեխաներ փաստացի կրթության մեջ են, դասասենյակում են, չունեն ֆունկցիայի խանգարումներ, բայց այս երեխաները անտեսված են ինչ-ինչ պատճառներով։ Այդ պատճառների մեջ երեխաների սոցիալ տնտեսական կարգավիճակը, երեխաների ընտանիքների, ամենատարբեր ընտանիքներից են երեխաներ գալիս դպրոց, և ուսուցիչը չպետք է տարբերակի երեխաներին ըստ այն ընտանիքների, ըստ այն ֆունկցիաների խանգարում կամ այլ հատկանիշների, երեխան պետք է երեխա լինի իր համար հավասարապես մյուս բոլոր երեխաների դեմ, և
հավասար արդարացի վերաբերմունքի պետք է արձանանա և չպիտի դասարանում լինեն անտեսված երեխաներ ինչ-ինչ պատճառներով։ Սա կարևոր փոփոխություն է մտածելակերպի նախ և առաջ, չպիտի լինեն, օրինակ շատ են հնչում, հա, ուսուցիչների խմբերում Facebook-ի կամ ինչ-որ տարբեր քննարկումներում լավ ու վատ երեխա, օրինակ իմ դասարանի երեխեքի մի հատ լավ երեխա ունեի, որն այդ լավ երեխայի չափանիշը և որնա վատ երեխայի չափանիշը, չկան լավ ու վատ երեխաներ, կան երեխաներ, ովքեր հավասարաչափ արժանի են և ամենակարևոր, ովքեր հավասարաչափ իրավունք ունեն սովորելու, կրթության իրավունք ունեն և որևէ ուսուցիչ չպետք է այդ դասակարգման իր նաև մանկավարժի վերաբերմունքը փոփոխության ենթարկի։ Սրանք բոլորը հարցեր են, որոնք ոչ այնքան քաղաքականությամբ իմպերատիվ ձևով կարգավորման ենթակա են, այլ ավելի շատ վարքագծային փոփոխության, ընկալումների փոփոխության և շատ կարևոր է, որ ուսուցիչները այս փոփոխությանը հասնել ինքնակրթման նաև միջոցով։ Շատ շնորհակալություն ևս մեկ անգամ Պարադիգմա կրթական հիմնադրամի, որ հնարավորություն ընձեռեց մեզ այս 2.5 ժամվա գրեթե ընթացքում քննարկել ներառական կրթությանը վերաբերող ուղղությունները և հուսով եմ, որ նման նախաձեռնությունները շարունակական կլինեն և մենք հնարավորություն ու հարթակներ ունենանք քննարկելու ներառական կրթությունը և ընդհանրապես հանրակրթության որակին առնչվող մյուս խնդիրները։